Բարև ձեզ։ Առաջին եթերում մանրամասններն են տաղավարում ձեզ հետ Դավիթ Ստեփանյանն է։ Երեք տեղի ունեցավ բավականին նշանակալի իրադարձություն։ Եվրամիությունը, գնդակը, ես այսպես եմ դա բնութագրում, վերադարձրեց հայկական դաշտ, Հայաստանի կիսադաշտ, այն գնդակը, որը տեղափոխվել էր Եվրոպա, տեղափոխվել էր Բրյուսել, Արարատ Միրզոյանի հայտարարություններից հետո, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, առայն, որ Հայաստանը դիտարկում է եվրոպական ընտանիքի մաս դառնալու հնարավորությունը, եվրամիության մաս դառնալու հնարավորությունը. Երեք եվրախորհրդարանը 504 կողմ, 4 դեմ եւ 32 ձեռնպահ ձայներով ընդունեց եվրամիության անդամակցելու Հայաստանի թեկտատության հնարավորությունը դիտարկող առաջարկող բանաձևը։ Եթե Հայաստանը շահագրգռված լինի թեկնածուի կարգավիճակ ստանալու համար եւ շարունակի իր ժողովրդավարությունն ամրապնդող կայուն բարեփոխումների ուղին, դա կարող է հիմք հանդիսանալ Եվրամիություն Հայաստանի Հանրապետություն հարաբերություններում փոխակերպման փուլի համար, ասված է Եվրախորհրդարանի պատգամավորների կողմից համատեղ ներկայացված բանաձևում։ Ընդհանուր առմամբ սա միակ ուղղությունը չէ, որը հիշատակվել է եւ նշվել է այդ փաստաթղթում։ Բանաձևը նաեւ դատապարտել է ադրբեջանական ռազմական ուժերի ներխուժումը Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ դրա որոշ հարվածների շարունակվող հատվածների շարունակվող օկուպացիան, ինչպես նաեւ վերահաստատել է ադրբեջանի զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս բերելու պահանջը։ Այսինքն, Եվրոպա ճանաչում է Հայաստանի սուվերեն ինքնիշխան տարածքների օկուպացիան ադրբեջանական հանրապետության կողմից։ Այն, ինչը չեն պահանջում մեր բոլոր դաշնակիցները, ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի եւ ԱՊՀ-ի կողմից։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները մտահոգություն են հայտնել նաեւ ադրբեջանի նախագահի եւ այլ պաշտոնյաների կողմից Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը սպարտացող հայտարարությունների, այդ թվում Ադրբեջանը Նախիջևանին կապող արտաքին միջազգ պահանջելու վերաբերյալ խոսքը գնում է այսպես կոչված Զագեզորի միջազգի մասին։ Բանաձևում նաև շեշտադրվում է, որ Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհը պետք է լուծվի, այդ խնդիրը պետք է լուծվի, հարգելով Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, եւ եւս մեկ անգամ բանաձևը վերահաստատում է Եվրամիության միանշանակ աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանն ու սահմանների անձեռնմխելիությանը։ Եվրամիությունը պետք է պատրաստ լինի պատժամիջոցների ռեժիմ սահմանել այն անձանց եւ կազմակերպությունների նկատմամբ, որոնք սպառնում են Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը եւ տարածքային ամբողջականությանը, ասված է բանաձևում։ Հերթական բարևն էր Բրյուսելից Իլհամ Ալիևին եւ Վլադիմիր Պուտինին։ Բանաձևն անդրադառնում է նաեւ Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային, կրոնական եւ պատմական ժառանգության պահպանման կարեւորությանը եւ լուրջ մտահոգություն է հայտնում այդ ամենի ոչնչացման, վանդալիզմի ենթարկվելու եւ պղծվելու առնչությամբ։ Նաեւ Ադրբեջանին կոչ է հնչեցվել բանաձևում պահպանել մշակութային այդ հարստությունը, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ին անհապաղ միջոցներ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղի վտանգի տակ գտնվող հայկական մշակութային ժառանգությունը պահպանելու եւ պաշտպանելու համար։ Նաեւ բանաձևով Ադրբեջանին հերթական կոչն է արվում Լեռնային Ղարաբաղի հայերի հետ անկեղծորեն ներգրավել համապարփակ եւ թափանցիկ երկխոսության մեջ, ապահովելու նրանց իրավունքների հարգումը եւ երաշխավորելու նրանց անվտանգությունը արժանապատիվ եւ անվտանգ վերադարձ իրենց տներ միջազգային ներկայության ներքո։ Ռուսական չակերտավոր խաղաղապահները, իսկ դեֆակտո ռուսական ռազմական բազան, որը չի կատարում իր գործառույթները, պետք է Արցախից հանվի եւ այնտեղ պետք է տեղավորվի ՄԱԿ-ի մանդատով օշտված, իրական մանդատով օշտված իրական խաղաղապահները։ Միայն այդ դեպքում մեր հայրենակիցները կարող են վերադառնալ Արցախ։ Պատգամավորները նաև կոչ են անում Ադրբեջանին ազատ արձակել Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի ադրբեջանական կալանքի տակ գտնվող բոլոր բնակիչներին, ինչպես նաև կոչ է արվում անհապաղ եւ արդյունավետ կերպով իրականացնել արդարադատության միջազգային դատարանի բոլոր որոշումները, օրինակ բացել Լաչինի միջանցքը։ Հիշեցնելով, որ Հայաստանը վերանայում է ՀԱՊԿ-ին իր անդամակցությունը, բանաձևը կոչ է անում Եվրամիությանը դրական արձագանքել Հայաստանի Խաղաղության Եվրոպական Հիմնադրամի միջոցով իրեն աջակցություն ցուցաբերելու հանդրանքին։
որքանով ես գիտեմ, արդեն դրական արձագանք եղել է։ Բանաձևում շեշտադրվում է անվտանգության և պաշտպանության ոլորտում Հայաստանի հետ Եվրամիության համագործակցության համրապնդման կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Նաև վերահաստատում է իր աջակցությունը Եվրամիությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը հիմնված տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության փոխադարձ ճանաչման սկզբունքների վրա, հիմնվելով 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի սահմանների սահմանազատման վրա, որը իր հերթին հիմնվում է ԽՍՀՄ գլխավոր շտաբի համապատասխան քարտեզի վրա, քարտեզների վրա, որոնք տրամադրել են կողմերին։ Նաև բանաձևով աջակցություն է հայտնվում Հայաստանի և Ադրբեջանի միջև բոլոր առկա հարցերի շուրջ բանակցությունների վերսկսմանը, նպատակ ունելով կքել խաղաղության պայմանագիր և կոչ է անում երկու կողմերին լիովին հավատարիմ մնալ հիմնախնդրի տևական և խաղաղ կարգավորմանը երկխոսության և բանակցությունների միջոցով հասնելուն։ Նաև անդրադարձ կա ԵՄ որոշ պաշտոնյաների և կառույցների հայտարարությունների տոդայդությանը, որոնք շնորհավորում էին նախագահ Ալիևին վերընտրվելու համար։ Չհիշատակելով Ադրբեջանում ժողովրդավարության բացակայությունը, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանը պատասխանատու է Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտման համար։ Ես ինչու ընթերցեցի այս տեքստը սկզբից մինչավերջ, որովհետև ամեն մի պարբերությունը արտահայտում է և արտացոլում է այն իրականությունը, որը կա։ Այն իրականությունը, որը բազմաթիվ աշխարհակահաղաղական կենտրոններից համառորեն չի նշվում և չի արտացոլվում։ Բրյուսելը արել է այդ քայլը, 504 պատգամավորներ քվեարկել են այս բանաձևի օգտին, Եվրոպան գնացել է, դիմել է այս քայլին և սպարիչ գնահատականներ է տվել այն բոլոր իրողություններին, որոնք կատարվել են Հայաստանի և Արցախի հետ, անվանելով իրերը իրենց իսկական անուններով։ Ամենակարևոր դրույթը մեզ համար, առարկայական դրույթը, որ այսպես ասած հողի վրա դրույթը, դա Եվրամիության անդամակցության հայտի մասն է, այսինքն փաստորեն ստացվում է, որ մեզ, այսպես ասեմ, մեսիջ են հղում Բրյուսելից, որ նրանք պատրաստ են այդ բանակցություններին, նրանք պատրաստ են սկսել այդ ճանապարհը Հայաստանի հետ, պատրաստ են տեսնել և դնել Հայաստանին եվրոպական ուղու վրա, և դա միայն և միայն ողջունելի է։ Այս առումով ես կուզեի նշել այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ արվել է այս բանաձևի հետքերով, և ցիտել նրան։ Այս բանաձևը պետք է հանրային քննարկման առարկա դառնա։ Սա ևս մեկ առիթ է քննարկելու Հայաստանի Հանրապետության ապագայի տեսլականը, և հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերը, ՀԿՆ-ը, հանրության տարբեր շերտեր վերաբերմունք արտահայտեն Եվրախորհրդարանից հնչող այս ուղերձի վերաբերյալ, որովհետև նման ուղերձները շատ ավելի լայն արձագանքի կարիք ունեն, քան կառավարությունը կամ խորհրդարանական մեծ ամասնությունը, նշել է Փաշինյանը։ Նա նաև վստահեցրեց, որ Հայաստանի կառավարությունն ունի կամք շարունակելու աշխատանքները Եվրամիության հետ հարաբերությունների հետագա զարգացման և խորացման ուղղությամբ։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես արտահայտելով իմ վերաբերմունքը այս բանաձևին, հայտարարում եմ, պարոն Փաշինյան, այո, ես պատրաստ եմ, ես ողջունում եմ այն, և ես կարծում եմ, որ Հայաստանի շարժը դեպի Եվրամիություն, Հայաստանի շարժը դեպի քաղաքակրթություն, Հայաստանի շարժը դեպի Արևմուտք, Հայաստանի շարժը դեպի իր բնորան, իրական բնորան, հայ ժողովրդի բնորանը Արևմուտքն է, ոչ թե Արևելքը, չունի այլ ընտրանք։ Եվ սա մեզ համար հրամայական է, այս հայտարարությունը, որը գալիս է Բրյուսելից, մեզ համար ողջունելի է, այս հայտարարությունը պետք է շատ դուրս քննարկվի Հայաստանում, այո, և ես հույս ունեմ, որ մեր հասարակության մեծ ամասնությունը, ունենալով բարձր գիտակցում և հասկանալով, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանի և Արցախի հետ վերջին 4 տարվա ընթացքում, միանշանակ կմիանասը այս նախաձեռնությանը և ոչ միայն համաձայնություն կտա, որպեսզի Հայաստանը գնա այդ ճանապարհով, այլ կհորդորի Հայաստանի ղեկավարությանը գնալ այդ ճանապարհով, ներողություն, որովհետև այս ճանապարհը մեզ համար այլ ընտրանք չունի, որովհետև այս ճանապարհի այլ ընտրանքը Հայաստանի ինքնիշխանության կործանումն է,
որովհետև մեզ նշանակել են թշնամի, մեզ նշանակել են սող այս տարածաշրջանում եւ երեք կողմերից ատամները սրած սպասում են մեր վաղճանին։ Ինչն է հոչնդուտում այդ վաղճանին, պետականության վաղճանին, այդ թվում այսպիսի բանաձևերը, Եվրամիության դիրքորոշումը, ԱՄՆ-ի դիրքորոշումը, քաղաքակիրթ աշխարհի դիրքորոշումը եւ այն հնարավորությունները, որը մեզ ընձեռնում է այս դիրքորոշումը։ Սա նշանակում է մեկ բան. Այս ճանապարհը այլևս մեզ համար այլ ընտրանք չունի։ Մենք կարող ենք գնալ այս ճանապարհով եւ բախվել տարբեր ռիսկերի եւ մարտահրավերների, որովե մեկը չի ասում, որ դա չի լինելու, եւ կարող ենք չգնալ, մնալ այնտեղ, որտեղ մենք գտնվում ենք, այն ճահիճում, եւ շարունակել խորտակվել այնքան ժամանակ, մինչեւ մեր գլուխը կհայտնվի այդ ճահիճի մեջ։ Մենք ուղղակի կխեղդվենք, այլ ընտրանքը սա է։ Մեզ համար բացվում է ճանապարհ։ Ես նորից եմ ասում, այդ ճանապարհը կանաչ չէ, այդ ճանապարհը հեշտ չէ, այդ ճանապարհը կարճ չէ, նա կարող է բավականին երկար լինել, բայց սա միակ ճանապարհն է, միակ ճանապարհը, որովհետև երեք կողմերից մենք պայմանական եմ ասում սա, շրջապատված ենք թշնամիներով, եւ երեք կողմերից միայն սև է այդ լույսը, լույսի ունելի վերջում, թունելը, որը տանում է դեպի լույս, տանում է դեպի արևմուտք։ Սա իրողություն է։ Ես սա չեմ ասում ուղղակի նրա համար, որ ես այնքան շատ եմ սիրում արևմուտք, այնքան շատ եմ սիրում Եվրոպա, այնքան շատ եմ սիրում ԱՄՆ-ն։ Սա ուղղակի հերթական անգամ իրավիճակային շահերի համընկնում է։ Եթե մեր շահերը համընկնում են Եվրամիության հետ, եթե մեր ճանապարհը դեպի Եվրոպա պարունակում է իր մեջ, այո, այդ թվում նաև անվտանգային բաղադրիչ, պարունակում է զարգացման հեռանկար, եւ այդ ամենը անայլընտրանք է, իսկ մենք տեսնում ենք, որ դա ամենը անայլընտրանք է, մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Այնպես որ ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հարգելի պարոն Նիկոլ Փաշինյան, իմ վերաբերմունքը արտահայտեցի, եւ ես սպասում եմ, որ այդ վերաբերմունքը կարտահայտեն բոլոր քաղաքական ուժերը, բոլոր հասարակական կազմակերպությունները եւ մեր ժողովուրդը, ինչու ոչ, եթե կարիք կլինի հանրաքվեի միջոցով, որտեղ կառավարությունը պետք է վստահություն ստանա սեփական ժողովրդից, եւ բոլորը պետք է հասկանան, որ սա Հայաստանի ժողովրդի որոշումն է, այլ ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ Նիկոլ Փաշինյանի։ Առայժմ այսքանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է։ Սովորիչ փորձառուներից You got a free all to be free. Զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Չէ որ հնարավորություններդ անսահմանափակ են։ Անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. You got a free all to be free. Մեր եթերը շարունակվում է հարցազրույցով, մեր հյուրն է, որը մեզ միացել է տեսակապով, քաղաքագետ, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիա եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը։ Բարև ձեզ, պարոն Օրդուխանյան։ Բարև ձեզ։ Ու կարծում եմ դուք գիտեք ինչից ենք մենք սկսելու մեր զրույցը, հա, այն բանաձևից, որը երեկ ընդունել է Եվրախորհրդարանը։ Ես մի փոքր առաջ իմ գնահատականը տվեցի այդ փաստաթղթին, եւ խոսեցի նրա կարևորության մասին, կուզեի նաեւ լսել ձեր գնահատականը։ Ախ, ի հեճուկս բոլոր այն սկեպտիկների, որոնք Հայաստանի եվրոպական հեռանկարը միշտ կասկածի տակ են
վերցրել, դրա փոխարենը դիտելով Հայաստանը որպես ռուսական աշխարհի մաս, մենք տեսնում ենք, որ այս անհեթեթությունը առհասարակ իրականության հետ որևէ աղերս չի ունեցել եւ այսօր էլ չունի, եւ նրանց ովքեր պնդումներ էին անում, որ Հայաստանը ռուսական աշխարհի մաս է, ուզում եմ ուղղակի հիշեցնել նաեւ պատմականորեն, երբ Հայաստանը ընտրության հնարավորություն է ունեցել, Հայաստանը միշտ ընտրել է այն արժեքները, որոնք իրենց հոգեհարազատ են, իսկ Եվրոպան այն արժեհամակարգն է, որը բազմաթիվ տարերով նաև միացված է մեր արժեհամակարգի։ Նույնիսկ Ռուսաստանի օկտին ընտրությունը դարեր առաջ եղել է ոչ թե հենց Ռուսաստանի ընտրություն, այլ Ռուսաստանը համարելով որպես Եվրոպա։ Խնդիրն այն է, որ այսօր Ռուսաստանը խիստ հեռացել է եւ ոչ միայն հեռացել, այլ հակադրվում է իր քաղաքականությամբ եւ արժեքներով առհասարակ Եվրոպային, եւ այս պարագայում մենք տեսնում ենք, որ կրկին, եթե առաջանում է հնարավորություն ընտրության, ապա մենք կարողանում ենք ըստ էության վերադառնալ այն ընտանիք, որի կրկնում եմ արժեքներով, որի կարողնենք։ Իհարկե պրոցեսը բարդ է, պրոցեսը երկարատև է, ռիսկերով լի է լինելու, բայց նախնական բոլոր դիտարկումներն էլ հավաստում են, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտ այսօր շատ բաներ են փոխվել այս իմաստով, եւ գերակշռող, այսպես ասենք, մեծամասնության մոտ հասունացել այն գաղափարը, այն ընկալումը, որ մեր զարգացման հեռանկարը պետք է կապվի հենց այս ուղու հետ, եվրոպական ընտանիքի հետ, որտեղ մենք կարող ենք նաև վերգտնել մեր պետականության եւ մեր սուվերենության ամրապնդումը, եւ սա ամենակարևոր բանն է, սա ոչ թե ժողովրդի, այլ պետականության ընտրությանը հավասարժեք մի քաղաքականություն է լինելու։ Վարչապետ Փաշինյանը այսօր հորդորել է մեր հասարակության բոլոր շերտերին, այլ ոչ միայն քաղաքականությամբ զբաղվողներին, վերաբերմունք կարտահայտել այս բանաձևի կապակցությամբ, եւ որպեսզի միայն Հայաստանի ղեկավարության որոշումը դա չլինի գնալ թե չգնալ Եվրամիություն, ըստ ձեզ որքանով է նպատակահարմար անցկացնել հանրաքվե այս առումով։ Մինչ հանրաքվեի կազմակերպում կամ անցկացումը մենք կարող ենք նաեւ բազմաթիվ այլ ֆորմատներով հանրային տրամադրությունները ուսումնասիրել, դրանք շոշափել, եւ բնականաբար դա ճիշտ մոտեցում է, որովհետեւ հանրային լայն կոնսենսուսի պայմաններում կարող է քաղաքական որոշումը լինել լեգիտիմ։ Իսկ եթե նախնական դիտարկումները կբերեն հանրաքվեի անցկացման անհրաժեշտություն, բնականաբար նաեւ այս հարցը պահանջելու է հանրաքվե, այդ թվում հաշվի առնելով նաեւ ընթացակարգերը, եւ այս ճանապարհին իհարկե մենք նաեւ ունենալու ենք որոշակի խոչընդոտներ, եւ դրանք արդեն մեզ համար տեսանելի են, թե ինչպիսի խոչընդոտների եւ ինչպիսի բևեռներից այդ խոչընդոտները կարող են լինել, բայց այնուամենայնիվ այսօր կրկնում եմ, մեր նախնական դիտարկումներն էլ ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետության բնակչության մոտ արդեն հասունացել է նման ընտրություն կատարելու, այսպես ասենք, գաղափարը։ Շատ է խոսվում, դիմադիրներն են խոսում այդ մասին, դուք էլ նշեցիք, որ տարբեր բևեռներից, մենք բոլորս գիտենք, որ հյուսիսից են գալիս այդ վտանգները եւ նախազգուշացումները, ասում են, որ այսպես ասած ճանապարհը դեպի արևմուտք հեշտ չի լինելու։ Իսկ արդյոք մենք այսօր ունենք այլ ընտրանք։ Մենք չունենք այլ ընտրանք, որովհետեւ այն կառույցներում, որոնց հետ մենք կապել ենք մեր հեռանկարը, ըստ էության այդ կառույցները այսօր փլուզվում են, եւ այդ կառույցների փլուզումը նաեւ անվտանգային մարտահրավերներ է ստեղծում մեր պետականության տարածքային ամբողջականության համար։ Հիմա, այսպես ասենք, հա, ընդդիմադիրները, ընդդիմադիր փորձագետները, UCC փորձագետները եւ այլն Հայաստանին մեղադրում են ՀԱՊԿ-ն քանդելու մեջ։ Ես ուզում եմ մենք ուշադիր նայենք այս հարցին եւ մեկը միշտ պարզաբանենք, որ ՀԱՊԿ-ի կազմալուծման պրոցեսը սկսեց հենց Ռուսաստանի Դաշնությունը, չպաշտպանելով իր պատասխանատվության գոտում իր անդամ պետության
տարածքային ամբողջականությունը։ Այսինքն ՀԱՊԿ-ի փլուզման պրոցեսի հեղինակը ոչ թե Հայաստանն է իր գործողություններով, այլ հենց Ռուսաստանի Դաշնությունն է, որը չարձագանքեց նույնիսկ քաղաքական հայտարարությամբ ադրբեջանական ներխուժումներին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, որը ըստ էության պետք է լիներ ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտի։ Հետևաբար ՀԱՊԿ-ի գոյությունը կասկածի տակ դրել է հենց Ռուսաստանի իր քաղաքականության եւ քայլերով եւ ոչ թե Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ինչ էր մնում այս պարագայում Հայաստանի Հանրապետությանը, չունենալով այլ ընտրանք։ Հայաստանի Հանրապետությանը մնում է սեղմել այն ձեռքը, որը ճանաչում է մեր պետականությունը, մեր տարածքային ամբողջականությունը, այդ տարածքային ամբողջականության վրա մեր ինքնիշխանությունը կոնկրետ քառակուսի կիլոմետրերով։ Ինչը չեղավ, չկա եւ վստահաբար չի լինելու Ռուսաստանի Դաշնության կողմից, որովհետեւ նրա նախատեսումները Հայաստանի Հանրապետության հետ ոչ թե մեր պետականության եւ նշված մյուս ատրիբուտների պաշտպանության եւ ամրապնդմանն են ուղված, այլ ամբողջությամբ հակառակ պրոցեսներ են ենթադրում, եւ մենք այդ ամենը այսօր արդեն բացահայտ տեսնում ենք ռուսաստանյան տարբեր պաշտոնյաների շուրթերից, այդ թվում եւ սպառնալիքների տեսքով։ Այդ փորձագետները, հա, այդ հյուսիսից ֆինանսավորվող, հա, հյուսիսի կարծիքը տրանսլացիա անող փորձագետները հիմնականում նշում են, որ որպես վտանգ, որ արևմուտքը իր լիազորությունները մեծ հաշվով տալիս է դելեգացիայի անում, այսպես ասեմ, Թուրքիային։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ այստեղ հերթական անգամ այսպիսով մեր ընտրությունը արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ հասցնում են մեր ընտրությունը Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Որքանով է սա ըստ ձեզ իրականությանը համապատասխանում։ Եկեք փաստարկված հակառակ պնդում անենք, որովհետեւ եթե Ռուսաստանին այլընտրանք, այսպես ասենք, եվրոպական մեր հավանական ընտրության մեջ դիտարկում են Թուրքիային, ապա այդ փորձագետներին հիշեցնենք, որ այսօր Թուրքիան լավագույնս համագործակցում է ոչ թե արևմուտքի, այլ հենց Ռուսաստանի հետ։ Այս դեպքում, այս իրականության մեջ իրենք ինչ պետք է կարողանան պնդել կամ համոզել Հայաստանի Հանրապետությանը կամ ժողովրդին։ Ժողովուրդն է շատ լավ տեսնում է, որ այսօր ռուս-թուրքական շահերը շատ ավելի ներդաշնակ են այս տարածաշրջանում, քան արևմուտքի եւ Թուրքիայի շահերն են, որոնք հաճախ բախվում են այս տարածաշրջանում։ Հետևաբար Թուրքիան չի կարող լինել պատվիրակված այն ներկայացուցիչը, որը կներկայացնի արևմուտքին այս տարածաշրջանում։ Հաշվառելով նաև մի քանի հանգամանք, Թուրքիան արդեն տասնամյակներ շարունակ եվրոպական միության անդամ չի դառնում, որովհետև չի բավարարում շատ չափանիշների, որոնց պետք է բավարարեն դրա համար։ Եվ եվրոպական միության քաղաքականությունը հարավային Կովկասում առհասարակ դիվերսիֆիկացված եւ չի պայմանավորվում Թուրքիայով, որովհետև այս պարագայում այդ փորձագետները պետք է ասեն, իսկ ինչպես ստացվեց, որ Վրաստանը ստացավ տեխնացուի կարգավիճակ։ Թուրքական գործոնով էր, թերևս ոչ։ Ինչպես է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության տեխնացուի կարգավիճակի համար քննարկումը Եվրոպական խորհրդարանում, այսպես ասենք, ռեկոմենդացիայի տեսքով ընդունվում է։ Սա ցույց է տալիս, որ Եվրոպական միությունը պատվիրակված չի դիտում իր քաղաքականությունը հարավային Կովկասում, եւ այդ պատվիրակ ամենևին է չի համարում Թուրքիային։ Այլ բան է, Թուրքիայի հետ կան հարաբերություններ ՆԱՏՕ-ի շրջանակներում, բայց ՆԱՏՕ-ն այլ կառույց է եւ Եվրոպական միությունը այլ կառույց է, եւ այստեղ չի կարելի շփոթել կամ ամբողջությամբ նույնականացնել այս երկու կառույցները։ Խնդիրն ուղղակի հետեւյալն է, որ Ռուսաստանի Դաշնության դիրքերը տարածաշրջանում գնալով թուլանում են, Ռուսաստանի Դաշնությանը այս տարածաշրջանում իր քաղաքականությունը շարունակելու, ներկայությունը պահպանելու համար հարկավոր է նոր կոնֆլիկտ, եւ այդ նոր կոնֆլիկտը Ռուսաստանի Դաշնությունը կարող է փորձել կազմակերպել, իրականացնել միայն Ադրբեջանի միջոցով։ Սա է խնդիրը, որ մենք տեսնում ենք արևմուտքից արդեն հստակ եւ հասցեական ուղղակի ճնշում Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ հնարավոր ագրեսիայի պարագայում, եւ ոչ միայն 3 Եվրոխորհրդարանի կողմից կայացված որոշումը, այլեւ այսօր Մեծ Բրիտանիայի վարչապետի շուրթերից
հնչեցրած շատ կարևոր եւ ընդգծված միտքը, որ Ադրբեջանը ունի պատմական շանս հասնելու խաղաղության, ցույց են տալիս, որ այս սուբյեկտները ամենևին կողմ չեն տարածաշրջանում նոր պատերազմի, որի հրահրողը ըստ էության Ռուսաստանի Դաշնությունն է, որպես միակ այսօր թերևս միակ գործում տարածաշրջանում իր քաղաքական ազատությունը ապահովելու նպատակով։ Կգնա այս քայլին Ադրբեջանը թե ոչ, կարծում եմ, որ եթե շատ ծանր ու թեթևանի, ապա կհասկանա, որ բոլոր քաղաքացիները դրանից հետո ուղված են լինելու իր դեմ եւ ոչ թե իր օգտին։ Շարունակելով ձեր միտքը կապված բրիտանական վարչապետ Սունակի հնչեցված հայտարարություններին, որ ուղղված էին Ադրբեջանի ղեկավարությանը, նշեմ, որ նա այսօր նաև ասել է, որ հույս ունի, որ խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կստորագրվի միջև այս տարվա նոյեմբեր։ Ինչու հենց այս տարվա նոյեմբեր, այստեղ կա ինչ-որ լուրջ հիմքեր։ Սա նշանակում է, որ արևմուտքը արդեն կոնկրետ ժամկետներ է ըստ էության նախատեսում այս գործընթացի համար, եւ հիշեցնեմ, որ երեկ էլ կարծես Ալիևը ընդունել էր British Petroleum-ի ղեկավարի, այսինքն այստեղ որևէ պատահական բան չկա, Մեծ Բրիտանիան, որը ադրբեջանական ածխաջրային ռեսուրսների արդյունահանման եւ արտահանման գործում շատ որոշակի դերակատարություն ունի, ցույց է տալիս իր քաղաքականությամբ իր ընկալումները հարավային Կովկասում խաղաղության հաստատման վերաբերյալ, եւ նաեւ ընդգծում այն խոչընդոտները, որոնցից է հենց Ադրբեջանը։ Ես կարծում եմ, այս ամենը հաշվի առնելով, այսօր էլ չէ, մենք տեսանք, որ Ադրբեջանը խոսում է, որ իրենք այս պահին ամենամոտն են խաղաղության հաստատմանը։ Եվ այս ամենի ինչից հետո է տեղի ունենում այս խոսույթը, Ադրբեջանը շրջանառում է այն բանից հետո, երբ Եվրախորհրդարանն է կայացնում համապատասխան որոշում եւ Մեծ Բրիտանիայի վարչապետն է տեսակետ արտահայտում այս հարցի կարգավորման վերաբերյալ, եւ այս ամենը ցույց է տալիս, որ եթե Ադրբեջանը ընտրելու է ռուսական գիծը, հայտնվելու է այնտեղ, որտեղ հայտնվեց նաեւ ռուսական, այսպես ասենք, ռազմանավը։ Երկու օր առաջ հնչեց նաև, շարունակենք բրիտանական գիծը, հնչեց նաև Մեծ Բրիտանիայի ռազմաուժերի պետնախարարի հայտարարությունը, որտեղ նա ասաց, որ նշեց, որ Լոնդոնում հաշվի են առնում, իգիտության են առնում այն փաստը, որ Հայաստանը սարվեցրել է անդամակցությունը հապկում, և պատրաստ են որոշակի աջակցություն ցուցաբերել Հայաստանին, եթե նա, որպեսզի Հայաստանը կարողանա դիմակայել Ռուսաստանից եկող սպառնալիքներին, հենց Ռուսաստանից եկող սպառնալիքներին, այդ ոչ թե Ադրբեջանի կամ Թուրքիայի։ Այս ձեզ այս հայտարարությունը ընդհանուր առմամբ ռետորաբանություն էր միայն, թե կա այստեղ կա հստակ քաղաքականություն, հաշվի առնելով, որ նախարարը նաև նշել է, որ նրանք պատրաստ են աշխատել ՆԱՏՕ-ի մնացած անդամների հետ, գործընկերների հետ այս ուղղությամբ։ Այս հայտարարության ուղիղ հասցեատերը, կարծում եմ, Ռուսաստանի հիշատակումով Ադրբեջանն է, որովհետև Ռուսաստանը տարածաշրջանում կրկնում եմ ապակայունացնել իրավիճակը եւ նոր պատերազմ սանձազերծել կարող է միայն Ադրբեջանի ձեռքով։ Եվ սա ցույց է տալիս, որ Ադրբեջանը պետք է հասկանա, շարունակում է մնալ Ռուսաստանի խամաճիկ այս հարցում, չնայած որ ստացավ ըստ էության այն, ինչը միջազգային իրավունքով իրեն վերապահված էր, եւ Ադրբեջանին շատ բաներ ներվեց, հաշվի առնելով նաև նրա, այսպես ասենք, հա, էներգետիկ ռեսուրսների կարևորությունը, բայց ավելին Ադրբեջանի համար միջազգային ոչ միայն իրավունքը, նաև կոնյուկտուրան չի նախատեսում։ Եվ դրանից ավել քայլերը պարզ է, որ լինելու են ոչ թե ուղիղ Ադրբեջանի շահերի իրացմամբ, այլ նաև միջնորդավորված, պատվիրակված, այսպես ասենք, շահերի իրացմամբ, որտեղ խոշոր սուբյեկտը Ռուսաստանն է։ Ռուսաստանի հետ արևմուտքը ուղիղ խոսել չի կարող, եւ Ռուսաստանը հասկանում է, որ տարածաշրջանը, եւ արևմուտքը հասկանում է, որ Ռուսաստանը տարածաշրջանում ապակայնացնել կարող է իրավիճակը միայն Ադրբեջանի միջոցով, հետեւապես այստեղ թիրախավորվում է Ադրբեջանը այս իմաստով դրականորեն, որովհետեւ միայն այս պարագայում է հնարավոր խաղաղության հաստատումը, եւ խաղաղության հաստատումից առաջ ուղղակի մենք պետք է մեկ բանի, այսպես ասենք, հասնենք,
մենք պետք է հասնենք հետևյալին, Ադրբեջանը պետք է Ադրբեջանը իր նախագահի շուրթերով պետք է հայտարարի, որ ինքը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ճանաչում է 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Միայն այս պարագայում է հնարավոր հետագա պրոցեսներում սահմանազատում, սահմանագծում եւ այլն ունենալ դրական դինամիկա։ Եթե այս հայտարարումը չի լինում, բնականաբար Ռուսաստանը, որը նույնպես չի հայտարարում, որ Հայաստանի Հանրապետության տարածքը այսքան քառակուսի կիլոմետր է, հետագայում ինքը պարզ է կարողանալու է նաև ներքին տարբեր գործիքներ օգտագործել պրոցեսը ուղղակի ապականելու համար։ Վերադառնանք Եվրոխորհրդարանի կողմից ընդունված բանաձևին, պարոն Օրդուխանյան, տեսեք, այդտեղ կա բազմաթիվ կետեր, որտեղ իրերը անվանում են իրենց անուններով, եւ էթնիկական զտում, եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ինչ որ եղել է մեր հարաբերություններում վերջի 4 տարվա ընթացքում, ամեն ինչ հստակ նշվում է եւ անվանվում է իրենց անուններով։ Արդյոք այն կդառնա այս ամենը այն պատժամիջոցները, որոնց կոչ է անում Եվրախորհրդարանը այս բոլոր փաստերի կապակցությամբ, արդյոք սա կարող է դառնալ իրականություն եւ արդյոք կա շահկապվածություն Հայաստանի ճանապարհի հետ դեպի Եվրամիություն, այսինքն կապված է մեր գործողություններից, մենք կգնանք այդ ճանապարհով, ինչպես կգնանք, ինչպեսի ինտենսիվություն կունենան մեր քայլերը, այն բոլորը, ինչ որ կա թեորիայի մեջ, հա, դառնա պրակտիկա, այսպես ասեմ։ Սկսենք թեորիայից, տեսեք, Փաշինյանը ինչ էր ասում ժամանակին, որ մենք կգնանք Եվրոպա կամ կմերձենանք այնքան, որքան Եվրոպական միությունը հնարավոր կհամարի։ Երեք իր քայլով ըստ էության Եվրոպան ցույց տվեց, թե այդ հնարավորության սահման այս պահին որքան է, եւ սա նշանակում է, որ մենք պետք է գնանք առաջ այնքան, որքան այս պահին այդ հնարավորությունը ձևավորվեց, եւ բնականաբար մեր խնդիրների լուծումը ըստ էության առնվազն գոնե դրանց արձանագրումը մենք տեսնում ենք հենց արևմտյան հարթակներում, կապված թե Արցախահայության էթնիկ զտման բռնի տեղահանության հետ, թե Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ադրբեջանական ներխուժումների հետ, թե խնդրի կարգավորման պարագայում այն երեք հիմնարար սկզբունքների հաշվառմամբ։ Բայց կրկնում եմ եւս մեկ անգամ, որ մենք պետք է Ադրբեջանի նախագահի շուրթերից լսենք Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման պարագան 29,800 քառակուսի կիլոմետրով, ինչը կենթադրի, որ խաղաղության պայմանագիրը, որի մասին նաև Մեծ Բրիտանիան խոսում է որոշակի ժամկետով, իր մեջ կբովանդակի բռնազավթված տարածքներից Ադրբեջանի դուրս բերում եւ նոր միայն դրանից հետո սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներ իրականացում։ Այսօր Արցախի խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերը, Հայաստանի խորհրդարանում ներկայացված Հայաստան եւ պատիվ ունեմ Դաշինքը, որոշ ընդդիմադիր քաղաքական ուժեր Հայաստանում ներկայացված մի հայտարարություն են տարածել, որի հիմնական պահանջն է, որը ուղղված է մեր գործող իշխանությանը, կառավարությանը, բանակցային օրակարգ ներառել Արցախի ժողովրդի միջազգային երաշխիքներով Արցախ վերադառնալու հարցը։ Արդյոք մենք կարող ենք այս հայտարարությունը դիտարկել երեք ընդունած Եվրախորհրդարանի ընդունած բանաձևի համատեքստում, եվ ընդհանուր առմամբ ինչի մասին է այս հայտարարությունը, ինչու հենց հիմա։ Եկեք Արցախի խորհրդարան ասվածին մի փոքր վերապահումով էլի մոտենանք, որովհետև ուզեմ հիշեցնել այդ խորհրդարանը, որը ընտրեց Արցախի նախագահ, այդ նույն նախագահը լուծարեց Արցախի Հանրապետություն։ Հիմա այստեղ իրավական առումը որքան է նպատակահարմար քաղաքական հայտարարության մեջ լեգիտիմություն հաղորդել, ինձ համար գոնե մասնագիտական առումով խիստ խնդրահարույց։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության խորհրդանի ընդդիմադիր, այսպես ասենք, թեմին, ապա հիշենք, որ առասարակ Արցախահայության վերադարձի իրավունքը շատ կարևոր է, եւ այդ իրավունքի իրացումը հնարավոր կլինի միայն այն պարագայում, երբ որ կլինեն իսկապես միջազգային երաշխիքներ եւ Ադրբեջանը կընդունի այդ միջազգային երաշխիքները, բայց սա կարող է իրականություն դառնալ միայն այն բանից հետո, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև իրականում ստորագրվի այս խաղաղության պայմանագիր ասվածը, որովհետև
Մենք գիտենք լրանում է նաև ռուս խաղապահների տեղակայման ժամկետը 2025 թվականին, դա նշանակում է, որ նրանք դուրս են գալու, իհարկե նրանք չեն ցանկանում, դրա համար նոր կոնֆլիկտ են ուզում հրահարել տարածաշրջանում, բայց այնուամենայնիվ, եթե կոնֆլիկտ չի լինում, եթե զսպում է այդ կոնֆլիկտը, իրենք դուրս են գալիս Լեռնային Ղարաբաղից եւ միջազգային երաշխիքների ներքո չեն բացառի նաեւ միջազգային արդեն ՄԱԿ-ի մանդատով ոչ թված խաղապահ առաքելության պայմաններում հնարավոր կլինի Արցախահայության վերադարձ, այլ բանը թե Արցախահայությունը որքանով է այսօր պատրաստ թե հոգեբանորեն, թե մյուս առումներով վերադառնալ մի միջավայր, որտեղ, այսպես ասենք, հա քաղաքական կոնյուկտուրան այսքան տարիներից հետո փոխվել է եւ այստեղ նոր իրողությունը նաեւ հարմարվելու, ադապտացվելու հարց է առաջանալու։ Ես ա կարծում եմ, որ հետագայի հարց է, այսօր առաջնահերթությունը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումն է անաչառության հիմնամ միջնորդական ջանքերի տեսքով եւ նաեւ այն երեք հիմնարար սկզբունքներով, որոնց մասին բազմիցս խոսվել է։ Օրեր առաջ Իրանում այցով եղավ մեր երկրի պատվիրակությունը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ եւ երեք կարծես թե առաջին արձագանքը հնչեց Թեհրանից։ Կառավարության նիստի ժամանակ Իրանի պաշտպանության նախարար Մոհամադ Ռեզա Աշտիանին նշել է, որ պաշտպանության ոլորտում փոխգործակցությունը զարգացնելու նպատակով Իրանը հանդիպումներ է անցկացրել տարբեր երկրների հետ, եւ նշվել է նաեւ Հայաստանի անունը։ Նաև Աշտիանին այդ համատեքստում խոսել է Իրանի հնարավորությունների մասին, ինքնաբավության մասին, անօթաչու թռչող սարքերի շարժիչների արտադրության ոլորտում եւ ընդգծել է, որ պաշտպանական արտադրանքի արտահանման ծավալները վերջին 2 տարվա համար աճել են 4-5 անգամ։ Այս ձեզ որքանով է հավանական եւ այդ մասին խոսել է Պապիկյանի հետ հանդիպման ժամանակ նաեւ Իրանի նախագահ Մոհամադ Ռոխանին, Հասան Ռոխանին, կներեք, որքանով է հնարավոր ռազմական համագործակցությունը Իրանի եւ Հայաստանի միջեւ այսօր, որովհետեւ Իրանը կարծես թե հայտը տալիս է։ Չեմ բացառի, բայց հաշվառելով պատժամիջոցների հանգամանքը, որովհետեւ մենք համագործակցության պարագայում պետք է հաշվի առնենք նաեւ այն իրողությունները, որոնք որ կան, եթե դրանք չեն սահմանափակում ռազմական համագործակցությունը, եթե Հայաստանը այսօր համագործակցում է Հնդկաստանի հետ, Ֆրանսիայի հետ, այլ պետությունների հետ, ապա ինչու չի կարող համագործակցել նաև Իրանի հետ, որտեղ որքան դիվերսիֆիկացված կլինի մեր համագործակցությունը, այնքան մենք համադրելի շահեր կունենանք բոլոր սուբյեկտների հետ, եւ հետեւապես այդ սուբյեկտները շահագրգռված կլինեն նաև Հայաստանի Հանրապետությունում կայունության եւ առհասարակ, այսպես ասենք, հա, անվտանգությամբ։ Իսկ Իրանը բազմիցս է այդ մասին խոսել, որ անվտանգ սահմանները իր համար ստրատեգիական են, կարմիր գծեր են եւ շատ կարեւոր են հետեւապես նաեւ հետագա տնտեսական պրոյեկտների գործարկման իմաստով։ Մենք պետք է հասկանանք, որ Իրանի հետ բարեդրացական հարաբերությունների պահպանումը եւ նաեւ խորացումը ստրատեգիական իմաստով նաեւ մեզ համար է շատ կարեւոր եւ ես ասել եմ, կրկնեմ եւս մեկ անգամ, եթե մենք այսքան լավ հարաբերությունների հեռանկարով Իրանի հետ որոշակի համագործակցություն ենք արդեն հաստատում, ապա այլևս ինչ իմաստ ունի հայ-իրանական սահմանի ռուսական սահմանապահ կամ ՄԱԿ-ային ներկայությունը։ Արդյոք ժամանակը չէ, որպեսզի երկու բարեդրացական հարաբերություններ ունեցող հարևան պետությունների, այսպես ասենք, սահմաններից միջնորդ պետության ներկայացուցիչները դուրս գան։ Ես կարծում եմ, որ այս հարցը նույնպես պետք է քննարկվի եւ դիտարկվի, ինչպես օրինակ զվարթնոցում սահմանապահ առաքելություն իրականացնող ռուս սահմանապահների հարցը։ Ի դեպ, ճշտող հարց, ձեր կարծիքով ո՞ր հարցն է ավելի կարևոր՝ զվարթնոցից ռուսներին հանելու, թե հայ-իրանական սահմանի։ Եթե բոլոր հարցերը շատ կարևոր են, բայց հաշվի առնելով այսօր Հայաստանի հարավի շատ փխրուն վիճակը, ոչ միայն հայ-իրանական սահմանից, այլև առհասարակ Սյունիքի Վայզդորի մարզի այն հատվածներից, որտեղ ռուսական որոշակի ներկայություն կա, թվում նաև Տավուշը, Տավուշն էլ չմոռանանք։ Օրեր առաջ Ադրբեջանի նախագահը Տավուշի մասին էր խոսում ըստ էության,
բոլոր հատվածների ճամանը ես կարծում եմ ռուսական ներկայությունը պետք է հնարավորինս արագ դուրս բերվի եւ դրանք եթե կա անհրաժեշտություն փոխարինվեն եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելություններով եւ ոչ որևէ այլ այսպես ասենք զինված ներկայությամբ ինչը շատ ավելի արդյունավետ կլինի անվտանգության եւ նոր էսկալացիաները զսպելու տեսանկյունից քան ռուսական ռազմական ներկայությունն է այսօր Ըստ ձեզ Իրանը դեմ հանդես չի գալու դեմ հայտարարություններով կապված Հայաստանի եվրոպական ճանապարհի հետ եւ ընդհանրապես որքանով իրականում Իրանի շահերից չի բխում այն որ Հայաստանը ժամանակի ընթացքում կարող է հնարավորություն է ստանում դառնալ եվրամիության անդամ չէ որ ամեն ինչ վերջանում է եւ մի օր հնարավոր է ես այդ հավանականությունը բավականին մեծ է որ Իրանը այլևս լու այդպիսի խնդիրներ չունենա արևմուտքի հետ եւ այս առումով ունենալ հարևան եվրամիության անդամ երկիր ապագայի համար այնքան էլ Իրանի շահերից կարծես թե շահերին կարծես թե չի հակասում ես չեմ կարծում որ Իրանը խնդրահարույց այսպես ասենք դիրքորոշում կունենա այս հարցի վերաբերյալ որովհետեւ բոլորն էլ հասկանում են որ աշխարհակաղակ այսպես ասենք աշխարհակարգը փոփոխվում է եւ նոր երկրությունների հետ պետք է հաշվի նստել, ոչ թե գնալ հակամարտելու, այլ համագործակցելու դրա անվանությամբ, իսկ հաշվի առնելով Իրանի ածխաջրածնային հսկայական ռեսուրսները, նաև արևելք եւ արևմուտք կապելու տրանզիտային հնարավորությունները, այդ թվում նաև Հայաստանի հետ ունեցած սահմանը օգտագործելու հեռանկարով, նաև լայն հնարավորություններ կարող են բացել Իրանի համար եւ ես կարծում եմ, որ ստրատեգիական խորքի մեջ Իրանի համար նույնպես նպատակահարմար կլինի, որպեսզի նոր հրանավորություններ բացվեն իր համար, թե համագործակցության, թե տնտեսական նոր ուղիների իմաստով, եւ սա լուրջ, այսպես ասենք, հակասության չի արժանանա Իրանում, որովհետեւ ըստիս նրանց պետական շահերը ամեն դեպքում հակոտնյա չեն եվրոպական միության հետ։ Պարոն Օրդոխանյան, ինձ միայն մնում է շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր տեսակետների եւ ժամանակի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Մեր հյուրն էր Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն, քաղաքագետ Էմիլ Օրդոխանյանը, իսկ մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, eldorado.am, շահավետ է։ Սովորիր փորձառուներից։ You got a free all to the beef. Զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Չէ որ հնարավորություններդ անսահմանափակ են։ Անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. You got a free all to the beef. Մենք ապրում ենք հարափոփող աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով ով Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։
Շենգավիթում սկսում ենք նոր հնագիտական նախագիծ, որի մի մաս են կազմում պեղումները, սակայն մենք զբաղվում ենք նաև հնավայրերի պահպանությամբ, վերականգնմամբ և հանրային իրազեկմամբ։ Այո, սա հայ-ամերիկյան համատեղ նախագիծ է, որում ներառված է Էրեբունի թանգարանը և առկա է համագործակցություն Միացյալ Նահանգների Բիոլայի համալսարանի հետ։ Մեր պեղումների ընթացքում բացահայտել ենք տարբեր շերտեր, որոնք խառնված են հնագույն կավե իրերի, արտեֆակտերի հետ, որոնք առնչվում են Հուր Արաքսյան մշակույթին։ Եթերը շարունակվում է։ Այն հայտարարությունների ֆոնին, որը արվում է մեր ղեկավարության կողմից կապված ռուսական ներկայության հետ Զվարթնոց միջազգային օդանավակայանում, սկսել է տարածվել մի ալիք, ինֆորմացիոն, տեղեկատվական ալիք, ըստ որի Ռուսաստանը պատրաստվում է իր զորքերը, իր ներկայությունը, այսպես կոչված սահմանապահներին հեռացնել նաև հայ-ադրբեջանական սահմանի տարբեր տեղամասերից, առաջի հերթին Տավուշից, որտեղ նրանք իբր թե կայունացնող գործոնի դերակատարում են դառնում։ Ես սա հնչեցվում է որպես սպառնալիք Հայաստանի նկատմամբ։ Եթե դուք Զվարթնոցից ուզում եք մենք դուրս գանք, մենք դուրս կգանք, բայց մենք դուրս կգանք նաև հայ-ադրբեջանական սահմանից, և դրանից հետո Ադրբեջանը կհարձակվի ձեզ վրա, և արդեն մենք ձեզ չենք օգնի, չենք կարողանա օգնել։ Ես չգիտեմ, հաշվի առնելով 20 թվականի սեպտեմբերի 27-ից փոփոխված իրողությունները, արդյոք Հայաստանի ղեկավարությունում մինչև այսօր կան քաղաքական գործիչներ, որոնք կարող են այսպիսի հայտարարությունները ընդունել որպես լուրջ վտանգի աղբյուր, բայց այնուամենայնիվ այն, որ այդպիսի տեղեկատվությունը տարածվում է, այդ թվում նաև Հայաստանում 5-րդ Շարասյան գործակալական ցանցի միջոցով, դա փաստ է։ Այս առումով ես ուզում եմ հիշել Վլադիմիր Պուտինի հայտարարությունը, որը արվել է տարիներ առաջ, երբ որ նա ասել է, որ եթե Հայաստանը ուզում է, Ռուսաստանը շատ հանգիստ կարող է 102-րդ բազան Գյումրիից հանել։ Ռուսաստանը ընդհանրապես շահեր չունի այստեղ, և այդ բազան ընդամենը, նրա գործառույթները ընդամենը Հայաստանի
տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պահպանումն է, աջակցությունն է։ Այդ ամենից հետո, որքանով է այս ամենը համապատասխանում իրականությանը, ես կարծում եմ պատասխանը կարող են հնչել հետևակերպով, դա 207 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքն է, որը գտնվում է ադրբեջանական օկուպացիայի տակ, ինչը Ռուսաստանի կողմից նույնիսկ քաղաքական գնահատականի չի արժանացել, եւ Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի, եւ ընդհանուր առմամբ այս ֆոնին հրետորական կարող է հնչել հարցը, կարող է հնչել հրետորական, արդյոք Ռուսաստանի այսպես ասեմ զինվորականների դուրս բերումը հայ-ադրբեջանական սահմանից կարող է իր մեջ վտանգ պարունակել։ Կարծում եմ, որ եթե այսպիսի լուրեր շրջանառվում են, շրջանառության մեջ տրվել են, մենք էլ պետք է դա անենք, եւ մեր պատասխանը այդ նույն մակարդակովի միջելոց, ոչ թե օֆիցիալ, պաշտոնական պատասխանը պետք է հնչի հետեւյալ կերպ. Այո, մենք պատրաստ ենք եւ մենք համաձայն ենք, որ եթե Ռուսաստանը իրոք ուզում է դա անել, մենք համաձայն ենք, որ բզի նրանք դուրս գան, ոչ միայն Տավուշից, այլ ամբողջ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով տեղակայված բոլոր ռուսական զորամիավորները քեն իրենց դիրքերը, եւ ամենակարևորը հայ-իրանական սահմանից, որտեղ ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ իրենց գործառույթները, ինչով են նրանք այնտեղ զբաղված։ Եթե 21 թվականին, երբ որ Հայաստանը գտնվում է շատ լուրջ վտանգի տակ, եւ այն ժամանակ ղեկավարությունը տեղի տալով այդ վտանգի եւ գտնվելով որոշակի առումով խուճապի մեջ թույլ տվեց, որպեսզի նրանք հայտնվեն այնտեղ, որտեղ նրանք գտնվում են այսօր, այսօր այդ իրավիճակը արդեն չկա։ Եվ շատ կարևոր է նշել, որ եթե Ռուսաստանը փորձում է այսպիսի ինֆորմացիոն հոսքերով, դեզինֆորմացիոն հոսքերով խուճապ մտցնել մեր մեջ, դա ապարդյունը, եւ մենք մեր կարող ենք ողջունել այդպիսի որոշումը, եթե այդպիսի որոշում իրոք կարող է լինել։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը այդ քայլի ոչ մի դեպքում չի գնա, եթե մենք ինքներս շատ լավ չխնդրենք Ռուսաստանին, իսկ խնդրել պետք է շատ լավ, որպեսզի նրանք լքեն հայ-ադրբեջանական սահմանը, որտեղ ես վստահ եմ, որ նրանք իրենցից ներկայացնում են շատ մեծ վտանգ գտնվելով այդտեղ, Արցախի փարոխիզացիան, Արցախի կլանում ադրբեջանի կողմից, տեղ գյուղի ուղղությամբ այդ 5 կիլոմետրանոց հատվածում տեղի ունեցածը, այն բոլոր գործողությունները, որը Ռուսաստանը, ռուսական զինվորականները, գործառույթները իրականացրել են Իշխանասարի հատվածում, հա, տարբեր սահմանի հատվածում հայ-ադրբեջանական, ես որակում եմ դա որպես ամոթալի, հա, շատ ամոթալի դեր է կատարում, հաշվի առնելով, որ Ռուսաստանը նոմինալ շարունակում է մնալ Հայաստանի դաշնակիցը, խոսում են այդ մասին, եւ Ռուսաստանի հերացումը այստեղից անայլ ընտրանք է։ Եվ ես ուղղակի զարմանում եմ, ինչ ցայտնոտային իրավիճակում է գտնվում ռուսական դիվանագիտությունը, եթե իրականացնելով իր բազմամյա, հա, բազմադարյան, այսպես կասեմ, դարյա քաղաքականությունը, որով նա ստիպում է, փորձում է մեզ վախացնել եւ հերթական վախի մթնոլորտը սերմանել մեր երկրում, մեր հասարակությունում, ստիպված է դիմել այսպիսի միջոցներին, վախացնել մեզ, որ նրանք կարող են սահմանից դուրս գալ եւ այդ դեպքում ադրբեջանցիները մեզ վրա կհարձակվեն։ Ես վստահ եմ եւ կարծում եմ արդեն բոլորն են վստահ Հայաստանում, որ ռուս զինվորը չէ, որ պաշտպանում է Հայաստանը ադրբեջանի հարձակումներից։ Հայաստանը պաշտպանում է ադրբեջանից հայ զինվորը, միայն եւ միայն, եւ այն քաղաքական իր որոշումները, որոնք արտահայտվում են արևմտյան տերությունների կողմից։ Այլ գործոններ այստեղ չկան։ Ռուսական գործոնը հայ-ադրբեջանական կոնֆլիկտում ի սկզբանե ունեցել է խորապես դեստրուկտիվ բնույթ։ Դա եղել է առաջի օրվանից սկսած, երբ որ կոնֆլիկտը սկսվել է, եւ վերջի մի քանի տարվա ընթացքում այդ դեստրուկտիվ գործոնը ստացել է անթաքույց հակահայկական տեսք։ Այստեղ որևէ երկրորդ կարծիքի տեղ ուղղակի չկա, եւ բոլորը դա գիտեն։
Ես ուղղակի տեսնում եմ, որ արդեն կարծես թե Ռուսաստանում էլ են հասկանում, որ ինչ-որ բան պետք է փոխել այս հակահայկական հրետորաբանության եւ իստերիայի մեջ, արդեն ասենք Մաշա Զախարովայի փոխարեն արդեն Պեսկովն է սկսում հայտարարություններ անել, ու ավելի կշռադատված, ավելի դիվանագիտորեն, դրանից էությունը չի փոխվում, եւ նրանց տողատակերում գտնվող պարունակող վտանգները, որ ոչ մի տեղ չեն կորչում, բայց համենայն դեպս գոնե որոշակի մակարդակ են փորձում տալ իրենց հրետորաբանությանը, որովհետև Զախարովայի հրետորաբանությունը, հա, այդ պլինտուսից ներքև է եւ ընդհանրապես դիվանագիտության հետ որևէ ընդհանուր եզրեր չունի։ Հիմա կարծես թե այս գիծը փորձում են շարունակել հերթական իրենց կացնային քաղաքականության միջոցներով, եւ այս հայտարարությունները, որոնք տարածվում են, այդ թվում նաեւ ունեն այդ նպատակը՝ հերթական անգամ վախի մթնոլորտ սերմանել Հայաստանում եւ մեր հասարակությունում։ Ժողովուրդ պետք չի վախենալ, ոչ թե պետք չի վախենալ, որովհետեւ մենք պատճառներ չունենք վախենալու, պատճառները բազմաթիվ են, մեր երկրի հանդեպ տարվում է հիբրիդային պատերազմ, պետք չէ վախենալ, որովհետեւ վախենալով մենք որևէ լավ բանի չենք հասնում, թշնամին սնվում է մեր վախերով, թշնամական ագրեսիայի սնման այդ աղբյուրը մեր վախն է, եւ նրանք շատ լավ դա գիտակցում են, նրանք շատ լավ գիտակցում են մեր վախերը, մենք չպիտի ցույց տանք մեր վախերը, որովհետեւ նրանց թիվ մեկ նպատակը թուրքերի, ռուսների, ադրբեջանցիների, դա հենց վախի մթնոլորտ ստեղծելն է Հայաստանում, որովհետեւ այդ վախի մթնոլորտում ընդունվող որոշումները, այդ թվում քաղաքական որոշումները, չեն կարող իրենց մեջ ապրիորի պարունակել ողջամտության հատիկներ, ողջամտության վրա, ռացիոնալիզմի վրա նրանք չեն կարող հիմնել։ Վախը եւ քաղաքական ռացիոնալիզմը, վախը եւ ռացիոնալիզմը անհամատեղելի են։ Ես դրա համար սկսեցի այս բլոկը այդ դեզինֆորմացիայից, որը ռուսները փորձում են տարածել մեր երկրում, ունենալով նպատակ ստեղծել վախի մթնոլորտ, եւ այդ վախի մթնոլորտով փորձում են հասնել այն լուծումներին, որպեսզի Երևանը ընդունի այն որոշումները, որոնք համապատասխանում են իրենց շահերից եւ քաղաքականությունից, բայց ոչ հայկական շահերից եւ քաղաքականությունից։ Ուզում եք գնալ, ճանապարհը բաց է, սա պետք է լինի մեր պատասխանը։ Այո, մենք կարող ենք պաշտպանվել մեր սահմանները մեր սեփական ուժերով, սա պետք է լինի մեր դիրքորոշումը, որովհետև ձեր ուժերով պաշտպանել այդ սահմանը ուղղակի անհնար է։ Ինչու? Որովհետև ձեր շահերից չի բխում պաշտպանել Հայաստանի սահմանը, որը ձեր դաշնակցից դարձել է ձեր թշնամին, եւ որին թշնամի է քրչակել հենց դուք, արգելի Ռուսաստանի ղեկավարություն։ Ես չեմ կարծում, որ այդ որոշումը եղել է ճիշտ, եւ շատ եւ մենք կտեսնենք ինչպես են թուրքերը, հենց թուրքերը հենց այդպես գցում Ռուսաստանին, այնպես ինչպես նրանք դա արել են անցյալ դարի 20-ական թվականներին, երբ որ Աթաթյուրքյան Թուրքիան, որը գնում էր Կոմինտերնի, Սոցինտերնի ճանապարով, եւ պետք է դառնար սոցիալիստական ճամբարի երկիր, համենայն դեպս Աթաթյուրքը դա էր հոստացել Վլադիմիր Ուլիանովին, 2-3 տասնյակ տարի հետո դարձավ ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Ես կարծում եմ, որ այս պրոցեսները շարունակվելու են, եւ այն, որ Ադրբեջանը 25 թվականին պլանավորում է փաստացի իր բանակը միավորել թուրքական բանակի հետ, խոսում է մեկ բանի մասին. ՆԱՏՕ-ն արդեն տարածաշրջանում է, բայց ոչ թե Հայաստանի տարածքում, այլ Վրաստանի տարածքում, այլ Ադրբեջանի տարածքում։ Ադրբեջանական բանակը դառնում է ՆԱՏՕ-ի բանակ։ Այ սրա մասին դուք պետք է մտածեք, ռուս հարգելի իմպերիալիստ գործընկերներ, այ սրա մասին պետք է մտածեք, եթե ցանկանում եք շարունակել ձեր կայսերական քաղաքականությունը տարածաշրջանում, այլ ոչ թե Հայաստանի եւ նրա դեպի Եվրամիություն ուղված, հա, մտահղացումների մասին, բայց սա արդեն լրիվ այլ պատմություն է, որին մենք կանդրադառնանք մեր հաջորդ թողարկումներից մեկին ժամանակ։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։
սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է. Սովորիր փորձառուներից. You got a free all to the beef. Զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Չէ որ հնարավորություններդ անսահմանափակ են։ Անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. You got a free all to the beef. Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատել Ուդորդի գլխավոր խմբագիր Ցիխենդիպոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Ողջույն, այսօր կանդրադառնանք ռադիո էլեկտրոնային պայքար ռեփ համակարգերին։ Ռեփը պայքարի տեսակ է, որի ընթացքում հակառակորդի կապի եւ հետախուզման կառավարման համակարգերի ռադիո էլեկտրոնային միջոցների վրա իրականացվում է հակազդեցություն ռադիոալիքների միջոցով։ Ժամանակակից պատերազմներում ռեփն ունի վճռորոշ դեր։ Համակարգի ազդեցության օբյեկտներ են հանդիսանում կարևոր ռադիոէլեկտրոնային օբյեկտները, որոնց խախտումը կամ աշխատանքի խափանումը հանգեցնում է հակառակորդի կողմից օգտագործվող սպառազինության արդյունավետության նվազմանը։ Ռադիոխանգարումների թիրախ են կապի, կառավարման, ուղղորդման եւ նավիգացիայի ռադիոգծերը։ Խանգարումները հիմնականում ազդում են ռադիոմիջոցի ընդունող մասի վրա։ Ռադիոէլեկտրոնային պայքարի հիմնական արտադրողը համարվում է Ռուսաստանը։ 2012 թվականին շահագործման են հանձնվել Կրասուխա 2 ռեփ համակարգը, հետո արդեն Կրասուխա 4 համալիրը։ Կայանը հնարավորությունը տալիս հակազդել բոլոր ժամանակակից ռադարային համակարգերին, թշնամու անութաչու թռչող սարքերի ռադիոկառավարման ալիքներին։ Ռուսական արտադրության ռեփ կայանները գործում են տպավորիչ հեռավորության վրա, օրինակ Կրասուխա 4-ը ծածկում է մինչև 300 կիլոմետր տարածք։
Ամերիկյան փորձագետները նշում են, որ ռուսական արտադրության ռեպկայաններին գետնի վրա դեռևս հնարավոր չէ գերազանցել։ Թերևս այդ հանգամանքն է, որ Միացյալ Նահանգները սկսել են մտածել ռեպ համակարգերն օդում զարգացնելու վրա։ Ռեպը դա յուրահատուկ գործիք է և շատ նուրբ գործիք է։ Ռեպի կիրառումը շատ դժվար խնդիր է, որտեղ նաս տակտիկա և ռազմավարություն ոնց ես դա օգտագործում և ռեպը որտեղ փակում է և անջատում է ոչ թե միայն թշնամուն, այլ նաև քո լուծումները։ Դրա համար իմ կարծիքով մենք հնարավորություն չունենք շատ մտածել դրա մասին, մենք ունենք ինչ-որ լուծումներ, որը առել ենք մինչև հիմա, և պետք է մտածենք ոնց ենք դա կիրառում այսօր այս տակտիկական լուծումների, պայքարի, ռազմական գործողությունների ներքո։ ԱՄՆ բանակը հիմնականում օգտագործում է ANULQ-19 ազդանշային խլացման համակարգերը։ Դրանք մշակվել են դեռևս 1980-ականներին։ ԱՄՆ-ի ցամաքային ուժերում չկան ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ։ Միացյալ Նահանգների հրամանատարությունը կենտրոնացած է ավիացիոն ռեփ համակարգերի, մասնավորապես EA-18 Growler կամ Compass Call EC-130H ԱՄՆ ռազմաօդային ուժերի համակարգերի զարգացման վրա։ Ենթադրվում է, որ այդ համակարգերը կարող են օգտագործվել F-35 կործանիչների վրա։ Որոշ տեղեկություններ կան այն մասին, որ ռեփ համակարգեր ունի նաև Չինաստանը, սակայն թե սեփական արտադրության են դրանք, թե ոչ, չի մանրամասնվում։ Չինացի փորձագետները միայն նշում են, որ չինական բանակը ռեպը համարում է ամենակարևոր և հեռանկարային ոլորտներից մեկը և մեծ ուշադրություն է դարձնում այն զարգացնելու համար։ Ռեպ համակարգերը նախատեսված են նաև անութաչու թռչող սարքերի դեմ պայքարի համար։ Թերևս այս հանգամանքն է, որ հայկական բանակը մեծ ուշադրություն պետք է դարձնի հատկապես այս համակարգերի վրա։ 44-օրյա պատերազմից դասեր քաղելու հանգամանքից ելնելով։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Առաջինի եթերը շարունակում է հարցազրույցով, մեր հյուրն է քաղաքագետ վերլուծաբան Լիլիթ Դալաքյանը։ Բարևձեզ, Տիկին Դալաքյան։ Բարևձեզ։ Չեմ կարող այդ հարցը չտալ, ամբողջ Հայաստանն է այդ մասին խոսում, երեք Եվրախորհրդարանի կողմից ընդունված բանաձևը, որում Հայաստանին կարծես թե կարտ-բլանշ է տրվում և ճանապարհն է նշմարվում դեպի Եվրամիություն։ Ըստ ձեզ սա ինչի հետևանք է, ինչի հետևանք է այդ բանաձևը։ Մենք պետք է հասկանանք, որ այս պահին, այսօր Եվրամիության երկրների, նրանց առաջատար երկրների, մասնապես Ֆրանսիայի, Միացյալ Թագավորության, Գերմանիայի շահերը համընկնում են տարածաշրջանում Հայաստանի Հանրապետության շահերի հետ, որն է դա Ռուսաստանին դուրս մղել հարավային Կովկասից։ Եվ Եվրամիության այս ակտիվությունը, մենք պետք է նշենք, որ Եվրամիությունը միշտ էլ արդար է իրեն դրսևորել, ճիշտ է, կարող է պասիվ է եղել, Հայաստանին չի աջակցել, բայց երբևիցե օրինակ չի ասել, դուք տարածք չունեք, սահման չունեք, այդպիսի թշնամական դրսևորումներ չեն եղել Հայաստանի հանդեպ, ուղղակի պասիվ է եղել տարածաշրջանում։ Սակայն ուկրաինական պատերազմից հետո պարզ է դարձել, որ նախկին ճարտարապետությունը այլևս չի գործում և անհրաժեշտ է Ռուսաստանի ենթակայության տակ գտնվող ազատության գոտի համարվող երկրներին ուղղակի դուրս բերել այդ ազատության գոտուց։ Եվ այս բանաձևը իհարկե միանշանակ ուղղված է նաև Ռուսաստանի դեմ և Ադրբեջանի, բայց բոլորը հասկանում են, որ այսօր Ադրբեջանին հովանավորում է, եթե ոչ Թուրքիան, քան արդեն, որին մի փոքր ոնց որ կարողացել են չեզոքացնել, ապա Ռուսաստանը միանշանակ, եւ նրանք դա չեն էլ թաքցնում։
Ուշադրության է արժանի այնպես, որ Լեռնային Ղարաբաղի մասին էլ կար հիշատակում, այսինքն Լեռնային Ղարաբաղի հարցը փակված չի, որ ասում են արևմուտքը փակել է, նշաձողը իջեցրել է, այնտեղ նշվում էր, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները պետք է հաշվի առնել, իսկ իրավունքների մեջ նաև ինքնորոշման իրավունքները, բայց պարզ է դրա մասին դեռ խոսք չկա, բայց դա քայլ առ քայլ է այդ հարցը օրակարգի մեջ ներառել, մենք միշտ նշում ենք, որ պետք չի այդ հարցը օրակարգից հանել, եթե դա հանում ես, ստանում ես Զանգեզուրի մասին հարց։ Այսինքն սա դրականորեն պետք է ընդունել եւ ինչպես ասում են հարակից հարատև ճշնամիներ եւ հարատև բարեկամներ գոյություն չունեն։ Եթե այս պահին մեր շահերը համընկնում են, ասենք Միացյալ Թագավորության հետ, պետք է շարժվել այդ ուղությամբ։ Կգա մի օր, երբ կփոխվի Ռուսաստանում ռեժիմ, Ռուսաստանի հետ կհամընկնեն մեր շահերը, մենք ճշնամի ոչ մեկին չենք հայտարարել։ Այս պահին մենք միանշանակ պետք է Եվրոպայի ուղությամբ աշխատենք։ Այսինքն մենք կարող ենք ֆիքսել, հա, որպես վերջին արդյունք, որ սա ուղղակի անայլ ընտրանք է դառնում մեզ համար, հաշվի առնելով այն բոլոր իրողությունները, որոնք ձևավորվում են Հայաստանի շուրջ եւ Հայաստանի ներսում վերջի 4 տարվա ընթացքում։ Մենք պետք է հասկանանք, որ այլ ճանապարհ չկա։ Ես միշտ իմ հարցազրույցներում ասում եմ, որն է այլ ընտրանքը։ Մեզ մեղադրում են, որ դուք Ռուսաստանին դուրս եք մղում։ Դուք նույնիսկ ռուսամետները, այսպես կոչված, իրենք չեն ասում, որ Ռուսաստանը լավ դաշնակից է։ Իրենք ասում են, որ մի ջղայնացրեք Ռուսաստանին, որ հանկարծ մեզ կուրճտա։ Այսինքն դուք պատանդի կարգավիճակում եք։ Մենք լռեցինք, չէ՞, լռեցինք, Արցախը կորցրեցինք, ասում էին լռենք, Արցախը չկորցնենք։ Օրինակ, չնայած չեն կորցրել, դա այլ թեմա է։ Մենք լռեցինք, Սյունիքի հետ կապված ունեին արդեն նկարտումներ Զանգեզուրի, հիմա էլ արդեն 4 գյուղերի Տավուշի մասին է խոսք, արդեն հայ-վրացական կապի մասին է։ Այսինքն լռելով հաջորդը երևի Երևանը պիտի կիսեն, նոր խոսենք։ Ո՞րն է այլ ընտրանքը, թող առաջարկեն, ես չեմ ուզում Ռուսաստանի հետ մենք վատացնենք մեր հարաբերությունները, որտեղ դա շատ վտանգավոր է, բայց գոյություն չունի այլ ընտրանք։ Երբ դիմացին էդ քեզ ասում է կողմնորոշվի, դու չես կարող ասել 5 տարուց կկողմնորոշվեմ, ու ժամանակ չունես, իսկ Պեսկովը այն օրը իր պիոներների հետ հանդիպման ժամանակ դա էլ ասում էր կողմնորոշվեք, էլ չկա ՀԱՊԿ կամ Եվրամիություն, արա կողմնորոշվեք, եկեք այս դաշտ, Հայաստանը չի կարող։ Այս դեզ ինչու են իրենք այս հարցում շտապում, ինչու են ասում կողմնորոշվեք, ասենք ինչու են մեզ ասում փաստացի, ասեք դուրս եք գալի ՀԱՊԿ-ից թե ոչ։ Ինչու են այստեղ այս հարցում շտապում, շտապողականության հիմքում ի՞նչն են կարող։ Որովհետև իրենք չգիտեն հաջորդ պահին իրենց իրավիճակը Ուկրաինայում ինչպեսին կլինի, մեկ։ Ոչ մեկ չգիտի Տրամփը կընտրվի թե Բայդենը, այսօր նույնիսկ իրենք էլ չգիտեն, 1-2% է տարբերությունը։ Եթե Բայդենը վերընտրվի, իհարկե շատ լավ կլինի մեզ համար, Ուկրաինայի համար, եւ ես դա Ուկրաինայի դեպքում միշտ կապում եմ Հայաստանի հետ, ասել Ուկրաինան պլացդարմ է հանդիսանում, այն պայքարի կետն է, որ եթե Ուկրաինան չլինի, Զանգեզուրն էր արդեն գալու, Զանգեզուրի հարցն էր սկսելու բարձրացվել օրակարգում, այսինքն մենք այստեղ Ուկրաինա մեջ չենք, իհարկե մենք ցավակցում ենք այն զոհերին, որ այնտեղ կան, մենք ճշնամի չենք ռուս ժողովրդին, բայց Ուկրաինան կանգնեցրեց այն արշավը, որ ռուս-թուրքական դաշինքը պատրաստվում էր հետագայում Հայաստանի դեմ արդեն ուղղել։ Նրանք շտապեցնում են, որովհետև տեսնում եք Վլադիմիր Պուտինը արդեն 2 օր է խոսում է, եւ ի՞նչ է խոսում, ատոմային զենքի կիրառման մասին, իսկ նա երբ է դրա մասին խոսում, երբ որ այլ բան չունի ահագա։ Եթե իրավիճակը պատային է։ Այո, այս ճիշտ է, նրան հակադարձեցին, որ մենք էլ ունենք ատոմային զենք, հերիք է այդ մասին խոսեք, բացի այդ, նա եթե կիրառել ու ներած զենքը 2 տարի առաջ կկիրառել, նա շատ լավ գիտի, որ Միացյալ Նահանգներից իրենց զգուշացրել են, որ հաջորդ պահին հարված է լինելու Ռուսաստանին եւ անձամբ իրեն, այսինքն այստեղ իր կյանքի հարցն է, իսկ ինքը կյանքը շատ է սիրում, հակառակ պարագայում այդ 2 կիլոմետրանոց յախտաները չէր ձեռք բերի, այդ որ ինքը տենց խոսում է, որ այդտեղ թալանում էին Խադարկովսկի եւ այլն, դա այլ թեմա է, Նավալնի որը սպանվեց, շատ լավ հաղորդումներ էր պատրաստել, թե ինչքան է Պուտինը սիրում կյանքը, այսինքն ատոմային այդ սպառնալիքը ընդհանրապես բարեր են։ Եվ քանի որ այսօր Պուտինը պատային իրավիճակում է, նա նյարդայնանում է, երբ մտածում է, որ արևմուտքն էլ այստեղ փորձում քայլեր անել, եւ իրենք դե soft power չունեն, այդ կացնային ռեժիմով Հայաստանին ուզում են վախացնել, եւ երբ որ տեսնում են չի ստացվում, փոխանակ մի փոքր հետ քաշվեն, բայց դա դե ինտելեկտետ է կապված եւ արտաքին քաղաքականության, որ իրենք չունեն, իրենք ավելի են սխմում, եւ այսօր այնպես նարը, որ հայ ժողովուրդը, որը պատմականորեն Ռուսաստանի բարեկամ էր համարում, շատ քիչ մարդ կա, որ կասի, այո, այդպես է։ Իրենց քաղաքականության հետևանքով իրենք այստեղ ճշնամիներ են ձեռք բերել, իրենք այստեղից դուրս են եկել զոհելով Ղարաբաղը, չգիտեմ ում վրա են մնդատ գալի, ով է մեղավոր։ Իրականում Պուտինը շատ է սիրում կյանքը, եւ դրա ապացույցները բազմաթիվ են, այդ թվում նաեւ այն, որ կորոնավիրուսի այդ պանդեմիայի ժամանակ
40 մետրանոց սեղանները, հա, որ ինքը վախենում էր, որ կարող է վարակվել, ես չեմ կարծում։ Հիմա էլ այդ սեղանը մնաց։ Հա, ես չեմ կարծում, որ այդքան կյանքը սիրող մարդը կարող է գնալ միջուկային պատերազմի, հասկանալով, որ առաջի թիրախը ինքն է լինելու։ Ուրիշ բան, որ նա հասկանա ներերեցություն, որ այլ տարբերակ չկա, ինքը պարտվում է եւ իրեն հաղական է սպասում։ Այո, ես։ Այո, բայց միջուկային զենքը կիրառելը 20-25 գեներալի մասնակցություն է պահանջում, այնտեղ բոլորը հոխելագար չեն։ Ես միշտ ասում եմ, որ միակ դեպքը, երբ որ Պուտինը կարող է կնոպկան սխմել, դա այն դեպքն է, երբ որ նրա հետևից գալու են, որ նրան տանեն հաղագա։ Այլ ուղղակի այլ ճանապարհ չկա։ Բայց հույս ունենք այնտեղ խելամիտ մարդիկ կան շրջապատում։ Փորձենք տեղափոխվել այդ տարածաշրջան, մեկ եւս մեկ լարվածության գոտի, դա չինական, հարավ-չինական ծովն է, Թայվանի շուրջ իրադարձությունները, ես որքանով հասկանում եմ, այդ աշխարհագրությունը լարվածության գնալով ընդլայնվում է, ընդհանուրապես սա ինչ գործընթացների, ինչ խորքային գործընթացներ են արտացոլ մտադրում։ Ընդհանրապես Չինաստանի դերը շատ նվազեցված է, նաև Հայաստանի հետ կապված երկրորդ Ղարաբաղյան պատերազմ Չինաստանի դերի։ Հիմա հարավ-չինական ծովում վերջերս 2-3 օր առաջ Ֆիլիպինների հետ կոնֆլիկտ տեղի ունեցավ։ Ինչով է դա մեզ համար կարևոր։ Այնտեղ կղզիների պատկանելության հետ կապված խնդիրներ կան, նավթային, գազային այնտեղ գոտիների հետ կապված։ Ինչով է կարևոր։ Ֆիլիպինները տարածաշրջանում հանդիսանում է Ավստրալիա եւ Միացյալ Նահանգների գլխավոր դաշնակիցը։ Հարցը այն է, որ Չինաստանը փորձում է տարբեր գոտիներում լարվածություն ստեղծելով շեղել Միացյալ Նահանգների ուշադրությունը, նույնը տեղի ունեցավ Իսրայելում։ Իսրայելում կոնֆլիկտը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Նետանյահուն հայտարարեց, որ չինական մեկ գոտի մեկ ճանապարհ, այդ լոգիստիկ ճանապարհին ի հակակշիռ ստեղծում է E1 India Middle East Europe Corridor-ը, որը աշրջանցելու էր Չինաստանը, Իսրայելի տարածքով գնալու էր դեպի Հունաստան, Բուլղարիա, Եվրոպա։ Այսինքն դա ձեռնտու չէ Սաուդյան Արաբիայով, Արաբական Միացյալ Էմիրություններով, եւ հիշում եք այդ Ավրահամյան համաձայնագիրը, որ պետք է Սաուդյան Արաբիան Արաբական Միացյալ Էմիրությունը դիվանագիտական հարաբերություններ հաստատեին Իսրայելի հետ, դա ձեռնտու չէ ոչ Չինաստանին, ոչ Իրանին, ոչ Ռուսաստանին, եւ նրա հայելույթից մի քանի օր անց Համասը հարցակվում է Իսրայելի վրա։ Եվ այդ ճանապարհը ստեղծուն այս պայն բարձ է, որ չի կառուցվի, եւ դրան ի հակակշիռ Էրդողան առաջարկում է ճանապարհ անցկացնել Իրաքով, Ստամբուլով։ Այսինքն սա լոգիստիկ ճանապարհների մասին է խոսքը։ Պատերազմը նույն Զանգեզուրի հետ կապված, հիշում եք Չինաստանը ինչ ակտիվ էր սկզբում։ Հիշում եք, որ վետոյի իրավունքը կիրառել էր հենց Չինաստանը, չնայած խոսում էին, որ դա միացյալ թակավորությունն է։ 2021 թվականին Չինաստանի դեսպանը Ադրբեջանում այցելել է Շուշի, եւ առաջին անգամ 19 թվականին Սի Ցինփինը հայտարարել է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Դեսպանը Շուշիում հայտարարել էր, որ Զանգեզուրի միջանցքը, դա իր խոսքն է, շատ կարեւոր է մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծի համար։ Ճիշտ է, այստեղ իրենց դեսպանը հերքեց դա, բայց մենք գիտենք, որ Չինաստանը ոչինչ այնպես չի ասում։ Նաեւ մեր հերոստատիտողների ժամանակը քիչ է, բայց կարեւոր է ասեմ, որ 2020 թվականի պատերազմի ժամանակ դա արևմտյան մամուլում կարող են մեր հայրենակիցները կարդալ, շատ հեշտ է տեսնել, ուրեմն ադրբեջանական Boeing-ը մի քանի անգամ մեկնել է Չինաստանի ռազմական, ուրեմն գործառ ունեցող քաղաքներ, եւ հեղինակը շատ հումորով գրել էր, չեն կարծում, որ այնտեղից մանդարիններ է բերել։ Այսինքն Չինաստանի դերը Արցախյան երկրորդ պատերազմում թերագնահատված է։ Իրենց անհրաժեշտ էր ճանապարհ Միջին Ասիայի երկրներով, Ադրբեջանով, Նախիջևանով, այդ միջանցքը դա է Հայաստան, Թուրքիա, Եվրոպա, շրջանցելով Իրանը եւ Ռուսաստանը, որովհետեւ իրեն գիտեն, որ Իրանը եւ Ռուսաստանը սանկցիայի տակ են։ Եվ այդ 9-րդ կետը ինչպես է այնտեղ հայտնվել։ Ռուսաստանը չէր ցանկանում այդ ծրագրից դուրս մնալ, բայց չէր կարող Չինաստանին ասել, ես դեմ եմ ձեր նախագծին, որը վերահսկելու համար։ Այսինքն իսկ Չինաստանի համար ընդունելի է Ռուսաստանը վերահսկողությունը։ Չինաստանի համար ընդունելի, որտեւ Ռուսաստանը թույլ է եւ Ռուսաստանը իրենց junior partner, չէ՞, այդպես են ասում։ Փոքրիկ եղբայրը, մենք տեսնում ենք ամբողջ Ուրալը, դա Պուտինը այդպես հպարտ խոսում է, բայց այնտեղ Չինաստանը վերցրել է այդ տարածքները, որոնք նավթով, գազով հարուստ են, այդտեղ տեսնում ենք բնակչություն ընդհանրապես ռուսական գոյություն չունի, այդտեղ չինացիները սահմաններին լցված են, շատ ներերեցություն այդ արտահայտության համար, չինական ինֆրաստրուկտուրաներ, գործարաններ են կառուցվել, պարզ է, չէ՞, որ դա կլանում է կամած-կամած Ռուսաստանը, իհարկե Պուտինը դրա մասին չի մտածում, բայց Պուտինը մտածում է արևմտյան սպառնալիքների մասին, հետաքրքիր Ամերիկայի մասին է մտածում ՆԱՏՕ-ի, բայց Թուրքիան, որը ՆԱՏՕ-ի երկրորդ բանակն է, ինչու՞ իրենց գործընկերն է, ընդհանրապես իր
գործության մեջ լոգիկա պետք չի փնտրել։ Վերադառնալով Չինաստանին, մի շատ հետաքրքիր բան ասեմ։ Հիմա արդեն Բայդենը 1990 թվականին նշում էր, որ Չինաստանի զարգացումը կարևոր է մեզ համար, եւ այդ չինական հրաշքը պետք չի մոռանալ։ Դեն Սյաոպինի այդ ժառանգությունը հենց Միացյալ Նահանգների շնորհքն է, ասած Ռուսաստանը չի արել դա։ Եվ Բայդենը 90 թվականին ասում էր, որ մեզ անհրաժեշտ է զարգացած Չինաստան։ Վերջերս նրանք հասկացել են, որ Չինաստանը երբեք չի ինտեգրվի արևմտյան մշակույթին, եւ Չինաստանը սպառնալիք է իրենց համար։ 2011 թվականին Չինաստանի կոմունիստական կուսակցության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը նշեց, որ ինչքան Ամերիկան խրվի տարբեր կոնֆլիկտներում, անկան մեզ համար դա լավ է։ Մենք Ռուսաստանին եւ Միացյալ Նահանգներին կխրենք տարբեր կոնֆլիկտներում, դրա ֆոնին մենք մեր ուզածը առաջ կտանենք։ Եվ այդ մտավախությունը կիսում են հենց արևմուտքում։ Այո, դրա համար, օրինակ Տրամփը, եթե գա Չինաստանի համար, դա շատ վատ կլինի։ Կա շատ լուրջ լոբի, որը համարում է, որ արևմուտքը սպառում է իր հնարավորությունները, հա, անկախելով այս կոնֆլիկտի մեջ, իսկ Չինաստանը շարունակում է ուժեղանալ։ Այո, եւ Չինաստանը էժան նավթ ու գազը ձեռք բերում Ռուսաստանից, փորձում է այս հարավ-չինական նավթ ու գազներ կլանել, արդեն Ֆիլիպիններին է սպառում, Հյուսեն Կորեայի ղեկավարը 1-2 շաբաթ առաջ ասել, մենք պետք է պատրաստվենք պատերազմի, չզարմանաք, որ այնտեղ էլ մի կոնֆլիկտ սարքեն, այսինքն են Չինաստանի պրոքսին մեծ հաշվում։ Այո, այդպես կոնֆլիկտներ ստեղծելով Չինաստանը դեմ չէր, որ Ռուսաստանը հարձակվի Ուկրաինայի վրա, հիշում եք իրենց հանդիպումից հետո Օլիմպիական խաղերը։ Չինաստանը կանգնած է Իրանի, Ռուսաստանի մեջքին այս հարցերում։ Ճիշտ է, նրանք մեկնեցին Սան Ֆրանցիսկո, որովհետև չինական տնտեսությունը հիմա շատ վատ վիճակում է, հենց այդ ինվեստիցիաների պակասի հետևանքով մի փոքր հետ են քաշվել, Զանգեզուրից էլ արդեն չեն խոսում, բայց իրենք սպասում են, երբ Միացյալ Նահանգների ուշադրությունը կշեղվի, որպեսզի հաջորդ հակահարումը ծը հասցնեն։ Հայաստանը պետք է դա գնահատի։ Մի կարևոր բան ասեմ, Հայաստանը միշտ Չինաստանին որպես գործընկեր է ընդունել։ Այո, 90-ականներին այնտեղ ուղղուրական հարց կար, հիշում եք, եւ խոսում էին, որ Թուրքիա սեպարատիստներին պաշտպանում է։ Չինաստանը այդ ժամանակ աղքատ երկրներից մեկն էր աշխարհի։ 2000-ականներին, երբ որ այնտեղ տնտեսական զարգացում տեղի ունեցավ, Չինաստանը սկսեց այլ քաղաքականություն վայել, ուծացման։ Հիմա ուղղուրները իրենց այդ արևելյան Թուրքեստանը կոչվում տարածքում ընդհանրապես 30% են գազում, այն ժամանակ 90% են գազում։ Չինաստանը չինացիներին այնտեղ վերաբնակեցրեց, եւ հիմա արդեն Թուրքիան էլ չեք տեսնում, չի խոսում ուղղուրներից, այն ժամանակ շատ էին խոսում։ Այսինքն Չինաստանը Թուրքիայի գործընկերն է դարձել, նրանք էլ որևէ խնդիր չունեն։ Հայաստանը պետք է մոռանա, որ կարող է, իհարկե դա ճիշտ է, որ Չինաստանի հետ պետք է թշնամանանք, բայց եթե մեր հայրենակիցներն ասեն Չինաստանն է մեր դաշնակիցը լինել, ու այդ հարցերը պետք է փակել։ Այսինքն այս ամենից ես գալիս եմ մի եզրահանգման, որ առաջի հերթին հենց ԱՄՆ-ի համար շատ կարևոր է, որպեսզի այդ 9-րդ կետը կյանքի չկոչվի, որովհետև այս դեպքում դա աշխարհաքաղաքական մեծ գլոբալ խաղի մակարդակով նշանակում է, որ Չինաստանը այս պարտիան այստեղ հաղթում է։ Միանշանակ, եւ դա ցամաքային կապ է ստեղծում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Այսինքն որ մենք ասում ենք դեսպանը այցելել Սյունիք, չէ՞, մեր ժողովուրդը մտածում է, այս աշխարհը ինչի՞ է կենտրոնացել այդ 40 կիլոմետրի վրա։ Դա այն ճանապարհն է, Գարեգին Նժդեհը մեծ հայ գործիչը ժամանակին հասկացել է, իհարկե այդ ժամանակ այլ սպառնալիքներ են եղել։ Դա այն ճանապարհն է, որ այսօր այդ մետաքսի ճանապարհը, դրան հակադիր հյուսիս-հարավ այդ երկու մրցող ճանապարհներն են, ինչի՞ Հնդկաստանը մեզ օգնում։ Դա հյուսիս-հարավն է Հնդկաստանի ուրեմն նահագիծն է, ի հակադիր Չինաստանի, Պակիստանի, Ադրբեջանի։ Այսինքն այստեղ շահերի համատեքստում պետք է նայել, չզարմանալ, որ մեզ Հնդկաստանն էլ կօգնի, Միացյալ Նահանգներն է կօգնի, Եվրոպան է կօգնի։ Այս հարցում նրանք մեր նատուրալ դաշնակիցներն են, իրենց ձեռնտու չի արտատարածքային միջանց, որը կհսկի Ռուսաստանը, իրենց ձեռնտու է, որ Հայաստանը հսկի, իսկ Ռուսաստանի, Չինաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի ձեռնտու չի։ Այսինքն կա հստակ բաժանում, այստեղ մենք ոչ հակառակ ռուս ենք, ոչ հակառակ թուրք ենք, բայց մեր շահերը չեն համակրում։ Ես միշտ ասել եմ, որ պարզ է եղել ի սկզբանե, որ այդ 44-օրյա պայմանավորված պատերազմի հիմքում ընկած էր նաև այդ 9-րդ կետը, այն քաղաքական կոնսենսուսի, որոնք եկել են այդ երկրներ, որոնք իրականացրել եւ սպասարկել են այդ հարցակում Արցախի վրա։ Այստեղ լուտ Արցախի խնդիրը չի եղել, հա, ասենք, այսպես ասեմ, տարածաշրջանի աշխարհաքաղաքական վերաձևավորման խնդիր է եղել, եւ մենք տեսանք, որ մինչ այսօր նրանց դա չի աջողվել, որտեղ արևմուտքը սրընթաց վերադարձավ։ Դա միակ պատճառն է, որը որ նրանք չեն կարողացել իրենց պլանները իրականացնել։ Եվ Իսրայելն էլ այդտեղ ներողություն իր դեր ուներ, որովհետև իրենք ցանկանում էին Հայաստանը Իրանի սահմանից կտրել եւ այստեղ ունենալ իրենց ագենտներին, որ շատ ներողություն արի, Ադրբեջանում իրենք կան, չէ՞, միշտ ասում են սիոնիստական ռեժիմը ձեր մոտ է, չէ՞։ Բա հենց Իրանը ինչի՞ է դեմ, այստեղ Իրանն էլ է մեր հետ ինչ որտեղ դաշնակից, որովհետև այստեղ Իսրայելի հարց է։ Այսինքն հստակ պետք է հասկանալ, որ երկրներն են քո դաշնակիցները, որոնք այս պահին քո դաշնակիցները չեն եւ աշխատել այդ ուղությամբ։
Շատ լավ ավարտեցիք ձեր այս նախադասությունը աշխատել այս ուղությամբ։ Պարզ է, որ մեր շահերից է բխում Սյունիքի հնարավորինս ուժեղացումը եւ ամառապնդումը, բայց ես օրինակ պետական քաղաքականություն չեմ տեսնում այս ուղությամբ, ցավոք։ Ընդհակառակը մեղրին գնալով դատարկվում է, երբ որ դա ամենակարևորագույն կետն է, հա, Սյունիքի մարզում։ Ըստ ձեզ, ձեր մասնագիտական աչքով, ինչ քայլեր են պետք ձեռնարկել այդ պետական քաղաքականության շրջանակներում, որպեսզի մենք Սյունիքը դարձնենք այն ամրոցը, որը ցավոք մենք այնպես էլ չդարձրինք Արցախը։ Սկսենք նրանից, որ օրինակ հյուսիս հարավ ճանապարհը, որը Հայաստանի փրկության ճանապարհն էր, մսխավեց 15 տարի կառուցում են։ Հա, եւ այն անձինք, որոնք ներառված էին այդ քրեական գործում, այսօր շրջում են ազատ։ Այսինքն ես չեմ ուզում այստեղ հակա իշխանական քարոզներ անել, բայց մենք իրականում քաղաքականության մասին, պետական քաղաքականության, մեծ հետաքրքիրով է իշխանություն եղել կամ կա։ Այո, եւ շատ հետաքրքիր է, որ այնտեղ չինական կազմակերպություններն են ներառված, շատ հետաքրքիր է, եւ մսխում էին այդ գումարը։ Եվ այսօր, երբ որ Հնդկաստանը ցանկանում է ինֆրաստրուկտուրա այստեղով կառուցել, ճանապարհ, ասկա, չկան այդ ճանապարհները։ Ադրբեջանը իր ենթակառուցվածքները ընդիշ սարքել է, ամբողջ աշխարհին ասում եք այստեղով անցեք, մենք ունենք ջարդված երկաթուղի, ունենք կիսատ ճանապարհ եւ ոչ մի պատասխանատու։ Այսինքն մենակ այդ ուղությամբ չի, որ դուք ասում եք Սյունիքի, իհարկե պետք է պաշտպանական գոտիները ամրացվեն, այդտեղ վերաբնակեցումներ, թեկուզ Արցախը հայերի վերաբնակեցում, արտոնյա պայմաններով իրենց տրամադրային հողատարածքներ։ Մեր պետությունը ամեն ինչ արեց, որպես Արցախին հնարավորինս ցրել տարբեր մարզերով եւ տարբեր կենտրոններով։ Ընդհանրապես դե արդեն ավելորդ է միայն Սյունիքի մասին խոսել։ Պետական քաղաքականությունը սխալ է։ 5 տարի մենք խոսում ենք դիվերսիֆիկացումից, այսօր հասել ենք այն կետին, որ արդեն հայտնի չէ Ամերիկայում ինչ է լինելու, նոր որոշում ենք արագ-արագ դիվերսիֆիկացնել, շուտ զենք առնենք ումից կարանք, այդպես չի լինում։ 5 տարին դա մի սրոկ է Միացյալ Նահանգներում 4 տարին։ Դուք պետք է արդեն ավարտած լինեիք, ոչ թե ասեք, սպասենք տենանք Եվրոպան ինչքան մեզ կմոտենա, չի լինում։ Մենք շատ բաներ ենք գործում։ Այսօր որ Ռուսաստանից որոշ գործիչներ հոխորտում են Հայաստանի վրա անդիմություն են իրենց համարում, եւ դուք ասում եք, նա ինձ չի զեկուցել, այսինքն դավաճանության պետական մասն եք խոսում, բայց ինչու ենք հայտնվել այնտեղ, ես չեմ հասկանում, քնիչ հանձնաժողովը ի՞նչ է, սուրճ է խմում այդտեղ։ Սա մեր պետության անվտանգության մասն է, կամ այսօր խոսում են, որ Զվարթնոցից Ռուսաստանը հնարավոր դուրս չկա եւ այստեղ, ասենք, շատ ներողություն տերակտներ իրականացնի, դիստաբիլիզացնի վիճակը, որովհետեւ ամբողջ ԱԱԾ-ն վխտում է ռուսական գործ կան է, օրինակ, որ անվտանգության խորհրդի քարտուղար բան է ասում, ԱԱՑ-ն իրեն հակադարձում է, որ չէ, այդպես չի։ Երկիրը ամբողջը ոնց որ բարձի թողի վիճակում լինի, եւ այս քաղաքականությունը լյուստրացիա չանել, այդքան որ խոսում էինք, վետինգ չանելը, նախկիններին բերել այդտեղ նստացնելը, այսօր Հայաստանի համար ավելի մեծ սպառնալիք են, քան Ադրբեջանն ու Թուրքիան։ Ինչու՞, օրինակ, Միացյալ Նահանգները կարող է Թուրքիան չեզոք ասել, Թուրքիան Ադրբեջանը ասի խելոք մնա։ Բայց Միացյալ Նահանգները չի կարող չեզոք հարցակվել ձեզ վրա, ի՞նչ է մնում, տնտեսական սպառնալիք, միակ աշխարհակայական առավելություն։ Այստեղ մնում է տնտեսական սպառնալիք, դա կարող ենք չեզոքացնել ՍԵՊԱ-ով, Եվրամիությունով, ասենք թե, բայց ներքին էս դիստաբիլիզացիան ինչով պետք է չեզոքացնենք, դա պետք է չեզոքացներ վարչապետի պաշտոնում գտնվող անձը, բայց չի արել։ Հիմա ես չգիտեմ, այնպեսի իրավիճակ է շատ վատ Հայաստանը, որ ներքին թշնամին, չեմ ուզում իհարկե այդպիսի բաներ ասել, բայց մի քիչ են սովետականացման ժամանակաշրջանի նման, որ այս ներքին ագիտացիայով կարող են ուղղակի Հայաստանը շատ վատ իրավիճակում կանգնեցնել, չգիտեմ, իրենց քայլերը այդտեղից են թերադրվում, եւ նայած Պուտինը ինչ ծրագիր ունի Հայաստանի հետ կապված, այդպես էլ կլինի։ Դե Պուտինի ծրագիրը պարզ է, Հայաստանին ոչնչացնել որպես ինքնիշխան գործոն։ Թե ես որևէ կասկածներ չունեմ, դուք ունեք կասկածներ։ Հայաստանը որպես ինքնիշխան գործոն մի կողմ, բայց արդեն նա ժողովրդի անվտանգությունն է սպառնում, իհարկե մի կողմ ներողություն, որ այդպես եմ ասում, բայց այստեղ արդեն Թուրքիան, Ադրբեջանը գալիս են, էթնիկ զտում են անում։ Այս ժամանակ ասում են գոնե գուբերնիա դառնանք, հիմա հարց է, գուբերնիա էլ կթող են դառնալ։ Գուբերնիա չեն թողի դառնալ, որովհետև գուբերնիան կդարձարքեն ու կվաճառեն Թուրքիային։ Նույնիսկ այնպես, ինչպես Արցախի իրենց պայմանական մասը վաճառեցին Թուրքիային։ Եթե այլ բան ասեմ, նույնիսկ եթե ասեմ մի օր իրենք որոշեն, որ նորից Հայաստանից դաշնակից, դա իրենց դիրքերը թույլ են, նրանք Թուրքիային չեն կարող հակադարձել։ Իրենք մեզ չեն կարող պաշտպանել թուրքական վտանգից։ Օբյեկտիվ պատճառներով։ Իհարկե, նույնիսկ եթե փոխվում է այնտեղ իշխանությունը, X անձնավորություն է գալիս, այսօր Ռուսաստանը չի կարող Թուրքիային հակադարձել, մենք տեսանք, չէ՞, բոլոր զիջումները Հայաստանի աշխարհ, ես չեմ կարծում Ռուսաստանը շատ էր ուզում, որ Արցախում լրիվ մարդիկ գնային, բայց զինվորները այնտեղ են կանգնած։
Ռուսաստանը ինքս կզբանե, որքանով ես հասկանում եմ, պլանը հետևյալն է, որ արցախցիներին շնորհել Ռուսաստանի քաղաքացիություն, աբխազացման ճանապարհով գնալ եւ համարապնդվել այնտեղ 44 օրյայի այդ աղետի հետևանքը, պլանը դա էր, բայց մենք տեսանք, որ Ուկրաինան ամեն ինչ փոխեց։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հետաքրքիր զրույցի համար, Տիկին Դալակյան, հույսով եմ, որ հնարավորություն կունենանք այն շարունակել։ Շնորհակալություն։ Մեր հյուրն էր քաղաքագետ վերլուծաբան Լիլիթ Դալակյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ պատահարից հետո։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է։ Սովորիչ փորձառուներից You got a free all to the beef. Զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Չէ որ հնարավորություններդ անսահմանափակ են։ Անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. Hey, you got a free all to the beef. Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Մեր եթերը շարունակվում է հարցազրույցով։ Մեր հյուրն է բժիշկ հանրային գործիչ Վահան Վարդապետյանը։ Բարևձեզ, պարոն Վարդապետյան։ Ես գիտեմ, որ դուք բազմիցս նշել եք ձեր հրապարակումներում, ձեր հրապարակային քաղաքական խոսքում անհրաժեշտությունը եւ մեծ հաշվով անայլ ընտրանք ճանապարհը Հայաստանի դեպի Եվրամիություն։ Երեք բավականին հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ այս ճանապարհին։ Ես որակել եմ այսօր դա որպես ճանապարհի սկիզբ։ Փաստացի Եվրախորհրդարանը բանաձև ընդունեց 504 կողմձայնով, որով Հայաստանին փաստացի, ես չեմ ուզում երկար խոսեմ այդ մասին, հրավեր է տվել, որպեսզի մենք անդամության հայտ ներկայացնենք ճանապարհի սկիզբը, հա, դռները բացել է մեզ համար։ Ըստ ձեզ ինչի արդյունք է սա, ինչու Բրյուսելը ընդունեց այսպիսի որոշում, եւ ինչ հնարավորություններ եւ ինչու ոչ վտանգներ, շատերը խոսում են նաեւ վտանգների մասին, պարունակում է իր մեջ այս ճանապարհը, եթե մենք իհարկե ազգովի որոշենք այդ ճանապարհով գնալ։ Ես նախ եւ առաջ կուզենայի ընդգծել, որ այլընտրանք գոյություն չունի այս ճանապարհին։ Գիտեք, շատերն էին նախկինում ասում, որ եկեք ընտրություն կատարենք։ Եթե նախկինում դեռևս հնարավոր էր քննարկել ինչ որ ընտրության հարց, ապա այլևս այդ չի մնացել ընտրության։
Aveli parzunak zebovasem. Եթե մի ճանապարհը դա դեպի ամիջական կործանումն է, մյուսը ռիսկերի ճանապարհը, ապա պետք է ընտրել թեկուց որքան էլ ռիսկային լինի այդ ռիսկային ճանապարհը, ոչ թե կործանումը, որովհետև հայտնի երյակ դաշինքը Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան դրել է հարց մեր տարածքային ամբողջականությունը, մեր ինքնիշխանությունն ու պետականությունը անկախ, մի խոսքով ամենամեծ սպառնալիքը Հայաստանի Հանրապետության համար։ Եվ բազմաթիվ իմ հրապարակումներում ես անդրադարձել եմ այս հարցին։ Ու ճիշտ ասած, որքան տեղյակ եմ, այս պահին կուսակցական 3 առաջնորդներ մամուլի ասուլիս են հրավիրել այս կապակցությամբ, եւ ուզում եմ հատուկ նաեւ շեշտադրել, որ դեռ ամենավաղ ժամանակներից Հանրապետություն կուսակցությունը հանձինս Արամ Սարգսյանի ղեկավարության միշտ ընդգծել է եվրոպական արժեքների, համամարտկային արժեքների կարևորությունը։ Ընդ որում, Դավիճան, ես ուզում եմ հիշել, որ դեռևս այն ժամանակվա շատ ավելի փորձառու գործիչներ, որոնք ժողովրդի մեջ մտցնում էին այն մտայնությունը, որ ում ենք մենք պետք, ինչ կարևորություն ենք ներկայացնում, պարոն Սարգսյանը միշտ ընդգծում էր, որ մենք շատ մեծ կարևորություն ունենք։ Եվ այդ բանաձևի ընդունումը, քվեարկությունը ևս ապացույցն է այն բանի, որ Հայաստանի Հանրապետությունը մեծ կարևորություն է ներկայացնում եվրոպական աշխարհի համար։ Եվ եթե ավելի ճիշտ ընդգծենք, մենք պարտավոր ենք վերադառնալ մեզ հոգեհարազատ մի միջավայր դեպի եվրոպական քաղաքակրթությունը, որի նաև այդ համաշխարհային քաղաքակրթության բնորաններից մեկը եղել է Հայաստանն ու կրողը հայ ժողովուրդը։ Ասուլիսի մասնակիցներից ես ուզում եմ նաև հատուկ ընդգծել Տիգրան Խզմալյանին իր եվրոպական կուսակցության առաջնորդությամբ, որ այս արժեքների մասին անդադար անընդհատ խոսում եւ քարոզում է, եւ իհարկե հանուն Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արման Բաբաջանյանին, որի դերը ընդհանրապես ուզում եմ ընդգծել նաև իր ստեղծած այս լրատվամիջոցով, հարթակով, որը հետևողականորեն մեծ աշխատանք է տանում եվրոպական արևմտյան արժեքների լուսաբանման համար։ Եվ Դավիճան, ներողություն, ես այս ցանկը մի քիչ ընդարձակեմ, որ ավելի օբյեկտիվ լինի։ Ես չեմ կարող նաև այն հրաշալի վերլուծաբան քաղաքագետներին չնշել, որոնք այս տարիների ընթացքում արտնացրեցին ժողովրդի մեջ համակրանքը, վերաբերմունքը ճիշտ եվրոպական արժեքների հանդեպ։ Եվ գիտեք, ես իրենց անվանում եմ մեր հանրապետության ուղեղային կենտրոնը, որոնց շնչառությունը պետք է անընդհատ լինի մեր իշխանությունների թիկունքում։ Երբեմն նրանցից ոմանք ավելի սուր են քննադատում, երբեմն շատ ավելի խիստ պարապաշարով, բայց միևնույն է, ամեն ինչ տեղին է։ Ես օրինակ հատուկ մեկ անգամ ձեր հաղորդման ընդգծել եմ, նորից ուզում եմ ասել. Հովսեփ Խուրշուդյան, Ռուբեն Մեհրաբյան, Արմեն Չիբուխչյան, Գուրգեն Սիմոնյան, Հարություն Մկրտչյան, Ստեփան Գրիգորյան, շատ-շատերում անունը ես մոռացա, թող ներողամիտ լինեն, բայց ահա այս մարդկանց ես ուզում եմ ավելի իմ գոհունակությունը արտահայտել, եւ նաեւ ինչու ձեզ եւ նաեւ ձեր խոնար ծառային, որ այսօր այստեղ խոսում ենք այս թեմայով, որովհետեւ մենք իրոք այլ ընտրանք չունենք, եւ արդեն մենք հասել ենք մի այնպիսի իրողության, որ մեր հանրությունը մի մասը գիտակցաբար, մյուս մասը անգամ ենթագիտակցաբար զգում է, որ փրկությունը, չնայած ես գտնում եմ, որ փրկությունը յուրաքանչյուր ազգի մեջ պիտի լինի, իր ներուժը պիտի լինի, բայց մենք հիմա այնպիսի ճակատագրական պահի առջև ենք կանգնած, որ տարածքային ամբողջականությունը եւ մեր ինքնիշխանությունը պահպանելու ամենամեծ հենարանը պետք է փնտրել եվրոպական կառույցներում, այսինքն պետք է մենք այսօր եւ այդ քննարկումները շարունակենք եւ ներկայանանք հայտով, օր առաջ մենք պետք է հայտնվենք Եվրոպական Միությունում։ Ես կուզեի առանձնակի շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Վարդապետյան, որովհետեւ դուք բարձրացրեցիք մի թեմա, որը օրինակ ինձ համար բավականին ցավալի է, շատ դեպքերում այսպեսի հարցադրում է հնչում, հա, հասարակության տարբեր ներկայացուցիչների կողմից, հուսով եմ, որ դա մեծ ամասնությունը չէ, ու՞մ է պետք ձեր աշխատանքը, ինչու եք դուք խոսում, դուք շատ փայլուն ներկայացրեցիք եւ բացատրեցիք այդ հասարակության այդ շերտերին, ինչու ենք մենք խոսում եւ ինչի համար է այդ ամեն ուղված։ Վերադառնալով ասուլիսի թեմային, ես ժամը 3-ից ուղի եթերում եմ, հնարավորություն չեմ ունեցել հետևեմ, բայց որքանով ես հասկանում եմ, այդ 3 քաղաքական ուժերը միանշանակ ողջունում են
այդ բանաձևը, որը ընդունվել է Բրյուսելի կողմից, եւ հանձնարարություն են հայտնում գնալ այդ ճանապարհով որպես մեր քաղաքական էլիտայի մի մաս։ Եվ այստեղ հարցս հետեւյալն է, ես այսպես կփորձեմ ձևակերպել, արդյոք արևմտամետությունը չի դառնում ամենաշարժող ուժ, հա, որը մեր հասարակությունը, մեր ներքաղաքական դաշտը կարող է հանել այդ վիճակից, որում այն գտնվում է, ցավոք սրտի գտնվում է վերջին տարիներին։ Այսինքն, չունենալով մեր երկրում այլ գաղափար, արևմտամետությունն է դառնում։ Իհարկե դա լավ կյանքից չէ, ես ուզում եմ, որ բոլորին պարզ դառնա, բայց արդյոք մենք կարծես թե այլ ընտրանք չունենք արդեն, եւ հենց արևմտամետությունն է, որ պետք է ստիպի մեր բոլոր քաղաքական ուժերին, ներառյալ իշխանությունը, շարժվել այդ ճանապարհով։ Եվ Նիկոլ Փաշինյանի խոսքերը այսօրվա, երբ որ նա նշեց, որ ամբողջ հասարակությունը պետք է իր կամքը արտահայտի, ոչ միայն քաղաքական դաշտը, կարծես թե խոսում է այդ մասին։ Ճիշտ ասած, հենց հիմա ես իմ կամքը նորից արտահայտում եմ, թելադրում եմ, ինչը երկար հետևողականորեն ես արել եմ։ Եվ նաև խուսափում եմ այդ մետությունից, արևմտամետ, ռուսամետ։ Ես ասում եմ, սա իրավիճակային է։ Ինչ է պահանջում մեր ազգային և պետական շահը։ Եթե այսօր նույնիսկ աբսուրդ է քննարկել ռուսամետության մասին, ես ուղղակի մի մինահարցություն եմ։ Եթե Ռուսաստանը կատարեր իր բոլոր պարտականությունները 97 թվականի պայմանագրով եւ հապկով, մենք այսօր այս ամենի մասին ուղղակի չենք խոսի։ Միանշանակ։ Ես ուղղակի ուզում եմ այսպես կոչված ռուսամետներին, եթե այդպիսիք կան, իսկ այդպիսիք իրոք կան եւ ճիշտ ասած դրանք այսպես կոչված 5-րդ շարասյունն ու նրա կողմնակիցներն են եւ իրենք պիտի պատկերացնեն, երբ Ռուսաստանի Դաշնությունը, ավելի ճիշտ Կրեմլի քաղաքականությունը բավարարված կլինի Հայաստանի Հանրապետությունից, եթե մենք անznատուր լինենք, հրաժարվենք մեր տարածքային ամբողջականությունից եւ համաձայն լինենք, որպիսի Սյունիքի միջանցքը հանձնվի եւ հատուկ ծառայությունները ռուսական հսկողություն սահմանեն, եւ մենք էլ ինչ որ ողորմելի կարգավիճակով ծայրագավառի եւ նույնիսկ մտածում եմ իրենք էլ իրենց ողորմածությամբ որևէ մեկին 5-րդ շարասյան ներկայացուցիչ նշանակեն այդ ծայրագավառի պատասխանատու, այսպես կոչված գուբերնատոր, բայց արդյոք սա արդեն որևէ նշույլ մնաց որպես Հայաստանի Հանրապետություն? Իհարկե ոչ։ Այսինքն, մեր ժողովուրդը, որ դուք նաև այդ հարցումների մասին անշուշտ տեղյակ եք, ձեր հաղորդումներին ասեցիք, որ հարցումներ են անցկացրել, ես կարծում եմ, որ այս դեպքերը ավելի են արագացնելու, որպիսի Ռուսաստանի վտանգավորությունը, վտանգավոր քաղաքականությունը ավելի կշռադատեն եւ ավելի խուսափեն մարդիկ, եւ դեպի արևմուտ գնալու հակվածությունը ձնագնդի էֆեկտով ավելի աճելու է։ Նորից եմ ասում, մեր հանրությունը անգամ ենթագիտակցաբար զգում է որտեղ է փրկությունը։ Ես մի հատ պարզ օրինակ եմ ուզում բերել, Դավիթ։ Անգամ մեր իշխանության ներկայացուցիչները, երբ որ գտնվում են Մյունխենում, Բրյուսելում, եվրոպական մայրաքաղաքներում, Միացյալ Նահանգներում, անգամ նրանց խոսակցական ոճը, պահպածկը անկաշկանդ, ավելի ազատ, մտքերը տրամաբանված, բայց երբ որ նույն ղեկավարությունը տեսնում ես այդ բռնակալների ակումբում, այո, պատանդիկ արքավիճակով, խեղճացած, եւ իրոք շատ կարեւոր է մարդ ճիշտ ընտրի իր տեղը։ Նույնը պետությունը պետք է ճիշտ ընտրի իր դաշնակիցներին, իր գործընկերներին։ Մենք առ այսօր մի ճանապարհ ենք անցել, չիմանալով ով է մեր դաշնակիցը, ով է մեր թշնամին, որտեղից է վտանգը գալիս, իսկ հիմա կարծես սկսել ենք արդեն ճիշտ տարբերակել։ Եվ ես մի իմ հոդվածներից մեկում նշում էի, որ ոչ թե պետք է սահմանադրության փոփոխությամբ եւ հանրակվեներով զբաղվել, դեռ այն ժամանակ ասում էի, որ պետք է անել մի հանրակվե դեպի եվրոպական միություն մտնելու, հայտ ներկայացնելու, եթե իշխանությունը այդ քաղաքական կամքը չդրսևորի, որովհետև ժողովրդի այդ քվեարկությամբ, այդ հանրակվեով աջակցություն կստեղծվի ավելի վստահորեն դիմելու, հայտ ներկայացնելու։ Եվ ես հիմա կարծում եմ նաև, օրինակ վերջին ասուլիսի ժամանակ վարչապետի արդեն հստակ պիպիտ քնչեց հապկից դուրս գալու, միչև այդ եթե հապկն էր մեզանից դուրս գալիս, հիմա հստակ միտքը հնչեց հապկից դուրս գալու։ Նույնը ես կարծում եմ, ոչ թե պետք է սպասել, ինչքան Եվրոպան կմոտենա, իմ կարծիքով Եվրոպան արդեն այնքան մոտեցավ, հիմա մնում է մենք մոտենանք եւ հայտը ներկայացնենք։
Շատ լավ, պարոն Վարդապետյան, դուք հայտնի եք ոչ միայն ձեր որպես բժիշկ այդ աշխատանքով, շատ կարևոր աշխատանքով, այլ նաև հասարակական հանրային գործունեությամբ, հանրային գործիչ եք, ես սուղակի կարող եմ նշել ձեր դերակատարումը Օհանդուրյանի հիշատակման գործում, մեր մայեստրոյի, ես իզուր չէ այդ ամենը ասում եմ, որովհետև կարծես թե հիմա մեր երկրում մի նոր այսպես տրենդ է հասունանում, կապված տվյալ դեպքում կոնսերվատորիայի հարցի տեսքով, այսօր Ժաննա Անդրեասյանը, նախարար Անդրեասյանը ասաց, որ կոնսերվատորիայի հարցը որևէ դեպքում առանձին չի քննարկվելու, այդ օպտիմիզացման ծրագրի մի մաս է շարունակելու մնալ, բայց այնուամենայնիվ նաև նշել է, որ քննարկումները պետք է շարունակվեն։ Ես մի տեսակ ագրեսիվ դրսևորումներ եմ տեսնում մեր իշխանության համապատասխան մարմինների կողմից, որոնք պատասխանատու են այս փոփոխությունների համար, ինչ ագրեսիա եմ տեսնում, հա, ես տարբեր ձևերով, ձևաչափերով է դա դրսևորվում, տպավորություն է ստեղծվում, որ դա իրենց համար ինչ-որ անձնական պատվի հարց է, եւ դա այն դեպքում, երբ որ մեր երկիրը կարծես թե հիմա ունի շատ ավելի կարևոր խնդիրներ։ Ես կուզեի ձեր կարծիքը լսել որպես հանրային գործիչ, որպես հասարակական գործիչ, արդյոք մենք այսօր ժամանակն է, հա, այդ օպտիմիզացման բուհերի եւ կոնսերվատորիան ինչու պետք է չլինի այնտեղ, որտեղ նա գտնվում է։ Դավիթ ջան, դուք մի հարց ուղեցիք, որ ես մտածում եմ շատ հանգամանալից անդրադառնալ հարցին, որպիսի նաեւ ինքս բավարարված լինեմ իմ պատասխանով։ Ես պատահական չեմ այդ հարցը ձեզ տալիս։ Ուրեմն, ես շատ կարևոր մի փաստ եմ ուզում ընդգծել։ Մեր հանրության գիտակից ակտիվ մասը այս տարիների ընթացքում շատ խոհեմություն եւ իմաստություն դրսեւորեց, նպատակը ոչ այնքան իշխանությունը ամրապնդել, որքան երկիրը հեռու պահել ցնցումներից, տարբեր խժդժություններից, եւ ճիշտ ասած նաեւ հասարակության այդ հատվածի շնորհիվ է, որ երկրում կայունություն տիրեց, եւ մենք կարողացանք նաեւ բավականին առաջընթաց ունենալ տարբեր ուղություններով։ Սակայն չգնահատել հասարակության այդ հատվածին, ավելի հոգատար ու խոհեմ չգտնվել հասարակության այդ հատվածի հանդեպ, ես համարում եմ անթույլատրելի, թեկուց իշխանության, անխոհեմության, երբեմն անտրամաբանական լուծումների, երբեմն փնթի վերաբերմունքի, ես հաճախ եմ անդրադառնում կադրային քաղաքականությանը, որից բավականին մեծ դժգոհություններ ունեմ։ Եվ երբեմն տեսնում եմ երիտասարդ կադրեր, ճիշտ է, երիտասարդ, բայց արդեն հոգնած, սպառված եւ անպտուղ, թե քանի որ իմ մասնագիտությունն էլ պատկաբերության հետ կապված է, ես տեսնում եմ անպտուղ, հոգնած, խամրած, անպատասխանատու եւ շատ կուզենայի, որ մեր հասարակության հանդեպ լիներ շատ զգուշ եւ խնամքով վերաբերմունք, որպիսի մենք հնարավորություն չտանք սնուցելու այն ներքին թշնամուն, այդ բառը չեմ ուզում ասել երբեք, բայց 5-րդ Շարասյանը, ովքեր պատրաստ կանգնած են թուրք-ադրբեջանական, ռուսական այդ դաշինքի գործառույթները նպաստելու, իրականացնելու, մենք որևէ ներսում նրանց հիմք չպետք է տանք այդպիսի դրսևորումներ զարգացնելու։ Դուք նոր խոսեցիք պաշտոնյաների ագրեսիայի մասին։ Այո, կա այդ ագրեսիան։ Երբ քննադատում ես պաշտոնատար անձին, երբեմն դա ընկալվում է ագրեսիվ ձևով։ Ես վերջերս մի օրինակի ականատես եղա։ Այդպիսի մի փաստ եղել էր շատ տարիներ առաջ, երբ մի պաշտոնատար անձ նախատելով ինձ ասեց, դե բժիշկ է, զբաղվիր քո բժշկական գործունեությամբ։ Այսինքն, այդ պաշտոնատար անձը, եւ չեմ ուզում անունը տալ, մի արվեստագետ, իրենք ուզում էին, որ ես, ինչպես նշեցիք, մեր մեծ մայեստրոին թողնեի իրենց ճիրաններուն, որպեսզի իրենք մայեստրոին ուղղակի ոչնչացնեին, բայց դուք ականատես եղաք, որ դա չթույլատրվեց, եւ նաեւ իմ ակտիվ ջանքերով, իմ նվիրվածության, իմ ծառայության, եւ օրեր առաջ նաեւ մի պաշտոնատար անձ ինձ ասում է, լավ է, դու կլինի, զբաղվես քո բժշկությամբ։ Հիմա իմ, ճիշտ ասած, եւ ծիծաղելի է ինձ համար, եվ դեռ հարց է, ով է ավելի մոտ կանգնած մշակույթին, տվյալ չինովնիկը, չինովնիկները, թե բժիշկս, որ երկար տարիներ եւ իմ անձնական կյանքն եմ ներդրել ծառայելու մեր արվեստի մեծություններին, եւ այսօր էլ շարունակում եմ այդ գործունեությունը, եւ իմ նպատակն է որևէ արժեքավոր արվեստագետ չտուժի եւ յուրաքանչյուրը գնահատվի ըստ իր արժանիքների, եւ
Բնականաբար, բոլոր այն արվեստագետները, որոնց հետ ես ունեմ բարեկամական մտերիմ կապեր, դրանք բոլորը բարձր կարգի արվեստագետներ են. Ոչ Օհանդուրյանը իմ հայրն է եղել, ոչ Արաքս Դավթյանը իմ հորաքույրը կամ քույրը, ոչ Խորեն Պալյանը իմ հորեղբայրը, ոչ Փարսեղ Թումանյանը իմ ավակ եղբայրը, եւ չեմ ուզում շարունակել, ոչ էլ Էդուարդ Թոփչյանը իմ եղբայրը. Այսինքն այն արվեստագետներն են, որոնց արվեստը ես բարձր եմ գնահատում եւ միշտ պատրաստ եմ նվիրված ծառայել. Հիմա ձեր բուն հարցին կոնսերվատորիայի հետ կապված. Ուրեմն թվում է, որ լավ գաղափար է այդ ակադեմիական քաղաք եւ իրոք լավ գաղափար է, որը պետք է գնահատել, բայց ես միշտ կողմնակից եմ հարցերին նայել ընտրողաբար, չպետք է չոր օրենքի տակ գցել եւ ասել սա է օրենքը եւ վերջ։ Տեսեք, ստեղծված է մի երաշտական հարմոնիա մշակութային, օպերային թատրոն, ֆիլհարմոնիա, այնտեղ երգչախմբային ընկերությունը, ավելի մոտ օպերային թատրոնին կոնսերվատորիան, Հարակից Սայատնովայի դպրոցը, խորեոգրաֆիկ ուսումնարանը, քիչ ավելի հեռու կամերային տունը, ավելի հեռու ֆիլհարմոնիայի փոքր դահլիճը, եւ խախտել այս ներդաշնակությունը, այս հարմոնիան, դա բացարձակ որևէ օգուտ չի տալու, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր կենտրոնի այս տարածքում մտնում ու դուրս են գալիս, շփվում են ուսանողության հետ, շփվում են հասարակության հետ, նրանք շնորհալի, մշակույթ, արվեստ կրող անձիք են, շատերն անգամ տաղանդավոր մարդիկ են, բայց պատկերացրեք, կոնսերվատորիայի այդ ժողովի ժամանակ ես լսում եմ տեսանյութերը եւ մի պետական պաշտոնյա նախարարության ներկայացուցիչը որևէ հոդաբաշխ բացատրություն չի տալիս, ինչ է արվել, ինչ է արվում եւ ինչ է սպասվում։ Եվ ճիշտ հակառակը, Դավիթ, մի երկու նախադասություն եւ ինքը ավելի է շիկացնում կրքերը։ Ու ես լինելով ոչ կոնսերվատորիայի սան ներողություն եւ ոչ երաժիշտ, բայց նորից եմ ասում, երաժշտական աշխարհի ես լիրավ անդամ եմ ինձ համարում եւ օգտագործելով նաեւ իմ անձնական հեղինակությունը, իմ կապերը, ես բոլորին կոչ եմ անելու, որպիսի կոնսերվատորիայի այդ շենքում պահպանվելու եւ մեծ կոմիտասի անունը կրելու այդ առաքելությունը, այդ հանգամանքը շարունակվի եւ սա որևէ մեկին, սա իշխանությանը դեմ գնալու հարց չէ, սա արժեքային համակարգ է, որը պետք է պահպանել, շատ կարևոր է սա։ Ու մի կարևոր բան էլ պետք է ես ձեզ ասեմ, մենք այսօր կանգնած ենք շատ ավելի գոյապահպանման, անվտանգության, հիմա մենք քննարկում ենք Եվրամիություն, հապկից դուրս գալու, այսինքն այս պահին արդյոք ժամանակն է կրքեր շիկացնել եւ նախկիններից ոմանց նյութ ստեղծել, որ ասեն, տեսեք, չեն գնահատում մշակույթը եւ ավելի պարակտել, ավելի գրգռել, սա ընկալելի չէ։ Ուստի ես խնդրում եմ, որ այս ոլորտի պատասխանատուները ամենավերին ատյաններում մեր պարոն վարչապետին զեկուցեն եւ ասեն, որ չի ընկալվում այս դեպքը, պետք է կոնսերվատորիան մնա իր վայրում եւ շարունակի կրել կոմիտասի անունը։ Մի պետական չինովնիկ ասում է, կարևորը վայրը չի, կարևորը ուսման որակն է։ Ներեցեք, եթե կարևորը ուսման որակն է, ուրեմն ավելի բարելավեք պայմանները այդ շենքում կոմիտասի անվան կոնսերվատորիայի եւ թող ուսման պայմանները լավանան։ Բայց ես մի բան մտածեցի նաեւ, որ այդ նույն ուսանողական քաղաքում ավանում ակադեմիական, ինչու ոչ, կոնսերվատորիայի փոխարեն կարելի է ստեղծել ակադեմիա արվեստների, անգամ երգեցողության, օպերային, չեմ ուզում անուն տալ, բայց մենք ունենք այնպիսի մի հանճարեղ, այնպիսի մի բարձր կարգի մասնագետ, որ կարող է նաև արտերկրի ուսանողների հրավիրել եւ եկամուտ բերել երկրին, եւ թող կառուցեն այնտեղ նաև երկրորդ համերգասրահը, օպերային թատրոն երկրորդ բեմը։ Մի խոսքով, այնքան բան, գաղափարը հրաշալի է, մնում է ամեն ինչ ճիշտ անել, եւ քննարկումները մանրամասն ոչ թե անկապ եւ Տեսեք, պարոն Վարդապետյան, ես ինչու եմ խոսում ագրեսիվության մասին, դա պատահական չէ։ Ես հիշում եմ ժամանակին, երբ որ ես երիտասարդ լրագրող էի, այն ժամանակ մշակույթի նախարարը Հասմիկ Պողոսյանն էր։ Եվ երբ որ մարզահամերգային համալիրը պետական փողերով սկսեց, որ մեծ պետությունը մեծ փողեր է ծախսում, պետական համալիրի ձայնային այդ բաները, հա, սարքավորումների վրա,
հնչյունային լրագրողները հաստատեցին, իսկ ինչու է պետությունը գումարները ծախսում միտեղ, որի սեփականատերը, հա, անհատ է, պամոն էր, այդպիսի ընկերություն կար ռուսական այն ժամանակ, ես իր դեմքի արտահայտությունից հասկացա, որ այստեղ կա կոռուպցիոն շատ մեծ մաս։ Եվ ինքը շատ մեծ ագրեսիվությամբ պատասխանեց Բոդորին եւ այդպես էլ չբացատրեց, թե ինչու է պետությունը ֆինանսավորում անհատի։ Ինչու՞ տպավորություն է ստեղծվում։ Ես այդ ամենը շատ լավ եմ գիտակցում եւ հասկանում, որ այսօր էլ կա այսպիսի մաս, այստեղ կան ինչ որ շահեր, անակ նույն կոնսերվատորիայի շենքը, ինչու ու՞մ է պետք եւ ինչի համար է պետք, որը այդ ագրեսիվ դրսևորումների միջոցով այդ պետական պաշտոնյաները պաշտպանում են ուրիշի շահերը, բիզնեսի շահեր, անհատների շահեր։ Դες մոտ այդպեսի տպավորություն չկա։ Դավիթ ջան, եթե ես որևէ փաստ ճունեմ եւ հիմնավորել չեմ կարող, չեմ սիրում մտնել այդ դաշտը, բայց երբ որ նախկինների անունը տվեցի, ես ուզում եմ ասել, շատ քիչ բան բացահայտվեց եւ գրեթե ոչ մեկը բացառությամբ մի քանիսի պատասխանատվության չենթարկվեցին։ Ուստի ես չեմ ուզում ինչ որ խոսակցություններով, երբեմն նաեւ կեղծ խոսակցություններով, դրա համար սա գալիս է այն բանից, որ երբ որ քննարկումը չկա, բացատրությունը չկա, արդեն սկսում են այդպիսի բամբասանքներ, այդպիսի ենթադրություններ, եւ յուրաքանչյուրը, այո, կարող է այդպիսի դատողություններ անել, ես որևէ մեկին իրավունք չունեմ արգելելու նման դատողություն անել, բայց պետք է լինի պատասխանը սպառիչ, մարդիկ պետք է համոզված լինեն, եւ նորից եմ ասում, այդ բարձրագույն հաստատությունը մեր բոլորի պայքարի արդյունքում պետք է մնա իր շենքում, կրելով կոմիտասի անունը։ Դուք ընդհանրապես պետական քաղաքականություն այս ուղղության վրա տեսնում եք։ Ես ուզում եմ նաև մի շատ կարևոր բան ասել։ Ես դա ցավով եմ ասում։ Ես նաև նկատում եմ, որ մեր բարձրագույն իշխանությունը անգամ չի պատկերացնում իր մշակութային գործիչների արժեքը։ Սա ես ցավով եմ ասում։ Եվ կան մարդիկ, որ տուժած կարգավիճակում, չգնահատված կարգավիճակում, դա գալիս է նրանից, որ չկա այդ ճանաչողությունը, գնահատականը, եւ ոչ միայն ուրիշին չեն ճանաչում, Դավիթ, ես շատ իշխանավորների նայում եմ ու խղճում եմ մեր հասարակությանը, եւ նաեւ ինքս ինձ, որ այդպիսի ներկայացուցիչներ կան իշխանության մեջ։ Դուք պատկերացրեք, այդ մարդիկ ոչ միայն ուրիշին չեն գնահատում, այլ զուրկ են նաև ինքնագնահատականից։ Այսինքն, եթե մարդ գիտի իր թույլ եւ ուժեղ կողմերը, նա կարող է որոշել, որ գործով կարող է զբաղվել եւ որը իր համապատասխան գործը չի եւ հրաժարվել, բայց մարդիկ կան, ես տեսնում եմ, պատրաստ են բոլոր լծակներին, զավթել լծակներն ու համաձայնվել ցանկացած պաշտոն ունենալ, որը բացարձակ ցավալի է ինձ համար։ Եվ սա մեր կարևորագույն խնդիրներից է։ Ես հիմա մի բան էլ պիտի ասեմ, թող չթվա մենք այստեղ նստել ենք, դատապետում ենք, շատ հեշտ է մեզ համար, Դավիթ ջան, նստել, խոսել, քննադատել, եւ միջայլոց նաեւ ես համարում եմ դա մեր դերն ու ֆունկցիան, բայց մենք նաեւ խոսում ենք, ենթադրենք, այսինչ տեղից ուշացրին դուրս չեկան, այսինչ տեղը հայտ չներկայացրեցին, նորից եմ ասում, մեզ համար խոսելը, քննադատելը շատ հեշտ է, բայց կոնկրետ ղեկավար անձի, գործող անձի համար դա սարսափելի ծանր պատասխանատու գործ է, պատասխանատվությամբ։ Այո, չափազանց ծանր պատասխանատու գործ է։ Եվ նաև թող չստեղծվի այն պատկերացումը, որովհետև շատերը կան, երբեմն ես դրանց կույր աղանդավորներ եմ ասում, երբ որ ես քննադատական տողեր եմ գրում, երբեմն այլայլվում են եւ ասում են, «Էս բժիշկը փոխել է վերաբերմունքը, սկսել է քննադատել», ես ճիշտ ասած նկատած կլինեք, հարցեր կան, որ ի սկզբանե եմ քննադատե։ Ենթադրենք կրթության, մշակույթի, առողջապահության ոլորտում։ Քննադատել եմ եւ անխնա եմ քննադատե, բայց ներողություն, ես իմ կարծիքով իշխանությանը դրանով ավելի օգտակար եմ լինում, քան այն աղանդավորները, որ ինչ պատահի ասում են, ղեկավարությունը ճիշտ է, ոչ մի բան մի ասեք, նրանք ամեն ինչ չեն, նրանք ամեն ինչ գիտեն։ Ես դա չեմ ընդունում, որ որևէ մեկը ամեն ինչ գիտի, եւ մենք դրանով նպաստում ենք իշխանության փչացմանը։ Մենք պետք է միշտ կարողանանք մեր մեջ կուտակված այն գնահատականը, որ գտնում ենք ճիշտ է արտահայտվել, կարևորը, որ դու անկեղծ պիտի լինես, չպետք է քննադատես ուղղակի վնասելու համար, քննադատես ինչ որ մեկին դուր գալու համար։ Փառք Աստծո, ես այդ
problemă în tahocuțiune, ci unem vor te vahuț hasara cu țean meci. Ai tceana ciumă unem vor imat cum inci cu tac față, ies pet că da, arta haitem e vasem. Până la urmă, pe cea de-a treia schiză lui Ții Hamar, în zbunul meu, mi-a zis și nora caluțiun haitem. Și nora caluțiun. Mes Hurneș, Andrei Gortic, pe Jiș Kvahan Vartapetian, Iskies Aiskanova Vartume, Mimai Sorva Ietele, ca Andi Penk. Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է. Սովորիր փորձառուներից. Զարմացրու և գործիր հրաշքներ, չէ որ հնարավորություններդ անսահմանափակ են, անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար, Be Free Unlimited.